Ողջույն, սիրելի հայրենակիցներ, Հայք News լրատվականի եթերում մենք հաղորդաշարն է։ Հայաստանի ՔՊ-ական իշխանությունը դատում է ամենայն հայոց կաթողիկոսին։ Այս դատավարությունը մեր ազգային խայտառակությունն է ու ամոթը։ Եվ ինչպես ասել է միջազգային հայտնի իրավաբանը Ռոբերտ Ամստերդամը, աղետ է տեղի ունենում աշխարհի առաջին քրիստոնյա երկրում, Հայաստանում, դա հոգևոր, բարոյական, արժեհամակարգային աղետ է։ Հյուրս այսօր արտակարգ եւ լիազոր դեսպան, դիվանագետների համահայկական խորհրդի համահիմնադիր Վահագն Մելիքյանն է։ Ողջունում եմ ձեզ։ Մելիքյան, մենք հետաղավարում, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Շնորհակալ հրավերի համար։ Այս աղետից էլ սկսենք, պարոն Մելիքյան, նորին Սուրբ Մեծություն Տեր Գարեգին երկրորդ ամենայն հայոց կաթողիկոսին իշխանությունը կանգնեցրել է փաստորեն մեղադրյալի կարգավիճակով, դատարանի առաջ, իդեպ ասեմ, որ կաթողիկոսի հետ միասին նաև Գերագույն հոգևոր խորհրդի անդամ 6 եպիսկոպոսներն են, կարճ հիշեցնեմ, թե ինչի հետ մենք գործ ունենք, գործը վերաբերում է Փաշինյանի հակակաթողիկոսական այդ արշավին միացած 10 տիրադավ եպիսկոպոսներից կարգալույծ հռչակված Գևորգ Սրբազան, այժմ Արման Սարոյանին։ Ինչ կատարվեց այդ ընթացքում, դա եւս հիշեցնեմ, կաթողիկոսը նրան պաշտոնանկ էր արել, իսկ դատարանը խառնվելով Մայր Աթոռի ներքին գործերին պարտավորեցրել էր կաթողիկոսին վերականգնել հոգևորականին իր պաշտոնում։ Դրանից հետո ամենայն հայոց կաթողիկոսը կարգալույծ արեց արդարացիորեն ըստ օրենքի, մեր եկեղեցու, կարգալույծ արեց այս անձին եւ խնդրեմ դատարանը դարձյալ միջամտում եւ հայտարարում է, որ դատական ակտի կատարման խոչընդոտելու փաստի հետ գործ ունենք, այսինքն կաթողիկոսը խոչընդոտել է դատական ակտի կատարումը։ Ես կխնդրեմ դուք ներկայացնեք, թե մենք իրականում ինչ փաստի հետ գործ ունենք, սա իրավական խնդիր է, սա բարոյական, հոգեբանական, ազգային, ինչ խնդիր է, այս մարդիկ ինչ խնդիր են լուծում մեր առջև մեզ կանգնեցնելով, ազգովի կանգնեցնելով այս իրավիճակի առաջ։ Շատ հետաքրքիր հարց եք տալիս, սա համակարգային խնդիր է, նախ եւ առաջ եւ արժեհամակարգային, եթե կուզեք նաեւ քաղաքակրթական։ Այո։ Մենք ցավալիորեն թևակողել ենք մի փուլ արդեն տևական ժամանակ, որ չի տեղավորվում բոլոր այն հնարավոր եւ անհնար սահմանումների մեջ, ինչ որ մենք մանուկ հասակից մեծացել ենք, կրթվել ենք, դաստիարակվել ենք, դպրոցում ենք ուսանել, համալսարաններում ենք ուսանել եւ այլն, եւ կյանքի փորձ ձեռք բերած իմաստով եմ ասում սա եւ սա միայն իմ խոսքը չի, դուք եք եւ մեզ նման 100 հազարավոր մարդիկ, ովքեր բացարձակապես չեն կարողանում գտնել են վերջնական կոպիտ ասած գնահատականը, թե այս ամեն ինչը ինչպես կարելի է բնութագրել, Սա դուրս է բարոյականության բոլոր նորմերից, սա դուրս է իրավական բոլոր նորմերից, սա դուրս է ազգային, մեր ազգային օրավուր խնդիրների բոլոր նորմերից, սա դուրս է ընդհանրապես մեր ինքնությունից եւ հայ լինելուց, սա դուրս է մեր պատմությունից, սա դուրս է մեր ժառանգությունից, հասկանում եք, սա մի նոր աղետաբեր, եթե կուզեք հոսանք է, աղանդավորություն ուրիշ որևէ կերպ չի լինում, հասկանում եք, սա նոր ինչ-որ նորամուծություն է անհասկանալի գաղափարներով, որը փաթեթավորվել է այսպես կոչված իրական Հայաստան անվանմամբ, իդեպ այն իրական Հայաստանը, որը երկու ձեռքով պաշտպանություն է գտնում Բաքվում եւ դրա մասին իրենք չեն էլ թաքցնում եւ նախագահի մակարդակով եւ նաեւ իրենց այսպես շեփորահարողի մակարդակով, բարձր մակարդակով դրա մասին խոսվել եւ հնչեցվել է։ Այո, սա հրճվանք եւ ուրախություն է տալիս մեր ոչ թե հակառակորդներին, այլ թշնամիներին եւ մենք չպետք է դրանից ձերբազատվենք եւ անընդհատ պիտի դրա մասին խոսել։ Երբ քո հանդեպ թշնամական կեցվածք է դրսևորվում, երբ քո ազգի ատելիությունը բարձրացված է այնպիսի մակարդակի, որ մանկահասակ երեխաների մեջ են այլևս սերմանում, երիտասարդ մատաղ սերնդի մեջ է այլևս սերմանվում, եւ այնպես չի, որ այս խաղաղություն կոչեցյալ օրակարգը կարծես թե բերվել է, այսպես ասենք, վերջին տարիներին
դաշտ եւ դրանով ինչ որ ձևով նվազեցվել է հայատյացությունը Ադրբեջանում կլինի, թե Թուրքիայում կլինի։ Այստեղ կա փոխհամաձայնեցված բավականին վտանգավոր մի գործընթաց։ Ում հետ փոխհամաձայնեցված Այո, Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ եւ սրա մասին անընդհատ եւ անդադար պիտի խոսել։ Եվ խոսքս բնավ չի վերաբերվում, որ սա անընդհատ դարերի թշնամությունը պահելու միտում ունի։ Բացարձակապես այդպիսի բան չկա։ Մեզ այսօր այս բախնավիճակվել մենք գտնվում ենք չափազանց ծանր, չափազանց այսպես խարխուլ մի տարածաշրջանում, որտեղ առաջիկայում դասավորվելու են նաև առաջիկա աշխարհակարգից բխող նոր եղելություններ եւ Հայաստանը բնականաբար լինելով բավականին հետաքրքիր աշխարհակաղակական դիրքում ինքը չի կարող անմասն մնալ։ Ցավը այստեղ գիտեք որն է, որ մենք բացարձակապես այլևս գործոն չենք։ Գործիկ այո որոշակի իմաստով, այն էլ թեթև գործիկ, որովհետև քո տեղը որոշումներ են կայացվում այլ մայրաքաղաքներում եւ դա կյանքի է կոչվում նորից այդ մայրաքաղաքներից կամ այդ մայրաքաղաքներում օգնության կանչելով նաեւ շատ ավելի զորավոր եւ շատ ավելի ազդեցիկ մայրաքաղաքներ, որպեսզի մարդիկ կարողանան ինչ որ ձևով թաքցնել, այդ նույն թշնամական պահը եւ գալ դա փաթեթավորել արդեն լրիվ ուրիշ փայլաթիթեղներով կամ գունագեղ թղթերով, ինչպես որ կուզեք դրա անունը դրեք, հա։ Խոսքս այս նույն եվրոպական եւ արևմուտքի ծրագրերի մասին է։ Եւ սա բնավ Հայաստանի հետ կապ չունի, բայց Հայաստանն է զոհ գնում։ Զոհասեղանին Հայաստանն է։ Այո, այդպես էլ պետք է լինի, երբ որ դու քեզ տալիս ես քո թշնամու կամ քո հակառակորդի ձեռքին եւ տալիս ես քո համաձայնությունը, որ ես պատրաստ եմ գնալ այդ զոհողությանից, սա զոհաբերություն է հենց բուն Հայաստանի եղելության եւ գոյութենականության եւ զոհաբերվում է նաեւ այո ժողովրդի վաղվա օրը, ամբողջ հայ ժողովրդի եւ կապ չունի այդ պահին ժողովուրդը ԿՊ-ական է, ընդդիմադիր է, նեյտրալ է, դոնդող է, հարթուղեղ է, կապ չունի, այսինքն ընդհանուր բոլոր շերտերին է սա վերաբերվելու, որովհետեւ զատողություն այդ պարագայում չի դրվելու, որ սրանից թող շահեն ԿՊ-ին պաշտպանած շերտերը, սրանից թող տուժեն ընդդիմությանը պաշտպանած շերտերը, սա վերաբերում է գլոբալ բոլորին եւ յուրաքանչյուրիս, բայց չի վերաբերվում մի մարդու, որն էլ այս ամեն ինչի այսպես դերակատարումը վերցրել է իր վրա, խոսքս գնում է այո վարչախմբի ղեկավարի մասին, որը նույնիսկ ընտրություններից հետո քայլ անգամ միլիմետրով չէ, շատ միկրոմիլիմետրով չարեց, որպեսզի կարողանա այս ընդհանուր իրավիճակը տանի որոշակի հանդարտեցման, ընդհակառակը, այո, շատ ճիշտ եք նկատել, եւ դա արդեն իսկ տեսանելի է վերջին օրերին այս 9-րդ գումարման ազգային ժողովում այն խայտարակությունները, որ մենք տեսնում ենք եւ այն խայտարակ այլանդակ հայտարարությունները ուղղակի որ տեսնում ենք ամբիոններից, այո, խոսքս գալիս է եւ հասնում է նաեւ վեհափառ հայրապետին եւ մայրաթորին, հասկանում եք, այսինքն ոտատակ են տվել ամեն ինչ, այն ինչ որ միշտ եղել է սուրբ սրբոց, այն ինչ որ միշտ եղել է անձեռնմխելի, ինչին որ մենք միշտ դողալով ենք վերաբերվել, հա, փայփայանքով եւ գուրգուրանքով ենք վերաբերվել, իդեպ այդ փայփայանքի եւ գուրգուրանքի արդյունքն է, որ մենք ցայսօր ունենք մայրաթոր, զորավոր Հայաստանի ծառայական եկեղեցի եւ ունենք այս մի կտոր հայրենիքը, որտեղ սա փայփայել մենք իմացել ենք։ Փայփայելը չի նշանակում, գիտեք, ասած վերցնել ուղակի նվեր տալ քո հակառակորդին կամ քո թշնամիներին։ Փայփայելը այո նաև պայքար է, փայփայելը այո նաև մաքարում է, փայփայելը այո արյուն թափել է, այո զոհաբերել է եւ այդ զոհաբերության կամ նահատակության բարձրագույն իմաստը խորքով հասկանալ է, ոչ թե վախը,
որը ուղղակիորեն եւ համատարած շատ ագրեսիվ ձևով սերմանված է հասարակության շատ լայն շերտերի մոտ։ Տեսեք, սրանք ոնց են մարդկանց ուղեղները այսպես փորձում հեղաշրջել, հա, մտածողությունը փոխել եւ հասցնել այն գիտակցման, որ այդ հայրենասիրական, այն ինչի մասին դուք հիմա խոսում եք, հա, ինչով մենք ապրել ենք տասնամյակներ, ասում են դա սխալ է եղել, դա խանգարել է մեզ, Արցախի պարագայում դա թոք է եղել մեր վզից կախված, ասում են, եթե այդպես մտածենք, մենք անընդհատ զոհեր ենք տալու, մենք խաղաղություն չենք ունենա, զոհաբերվելը ճիշտ չի, ինչու զոհաբերվենք, եկեք հարևանների հետ խաղաղ հաշտ բարիշտ ապրենք, առանց զոհաբերությունների, առանց պատերազմների, սա իրենց հիմնական, այսպես կարելի ասել, կոնցեպտի հիմքում է։ Ես ուզում եմ դուք դա մի փոքր բացեք, որովհետև մեր ժողովուրդը այդ խայծը կուլ է տվել, այստեղ մենք հստակ մանիպուլյացիայի հետ գործ ունենք։ Պարոն Մելիքյան, եւ պետք է բացենք մեր ժողովրդի աչքերը, որ ձեզ ասում են այլևս չեք կռվելու, այլևս պատերազմ չի լինելու, այլևս զոհեր չեն լինելու։ Սա ես երբեմն ուղղակի քաղաքական այսպես լեզվով ասած մեծ բլեֆ եմ համարում։ Եվ ես կուզեմ որպես մասնագետ դուք հիմա բացեք այդ բլեֆը, որ մեր ժողովուրդը ի վերջո թեպետ 8 տարի խոսում ենք, բայց կարծում եմ էլի չի հասնում ամբողջական ընկալումը, չեն պատկերացնում, ասում են ինչ եք ուզում, Փաշինյանը եկել է խաղաղություն է բերել։ Կխնդրեմ բացեք, հա, այդ բլեֆը մի փոքր ներկայացնեք։ Տեսեք, եթե դուք վերջին հատվածը չասեիք, ես կատեգորիկ ձեզ հետ համաձայն չէի լինի, այն իմաստով, որ մեր ժողովուրդն էլ կլանել է այլևս այդ սուտը եւ մարսել է, կարծես, հա, ինձ ուղեք, եթե ես սխալվում եմ ձեր ասածից, համենայն դեպս դա հասկացա, որ ժողովուրդը մասամբ, այո, շատ ճիշտ եք, բայց եկեք մի քիչ անդրադառնանք նյուանսներին, հա։ Միշտ ասում են սատանան դետալների մեջ է եւ այդ դետալները ոչ վաղ անցյալում էին եւ մենք այդ ամեն ինչը տեսանք։ Հիմա, եթե ժողովուրդը ընդունել է այս ամեն ինչը եւ այս իրավիճակը, այդ դեպքում ինչու օրվա պսևդո իշխանությունները 65% չեն հավաքել։ Հարց եւ ռետորական չի հարցս, հարցս իրական է եւ մեկ-մեկ որ ինձ հարցում է, բա հաղթեցին, ասում եմ ոչ, պարտվեցին, որովհետեւ դու եթե դնում ես մի նշաձող եւ նույնիսկ մոտ չես գալիս այդ նշաձողին, հա, այստեղ խոսքը 58, 59, 60 նույնիսկ տոկոսի մասին, այստեղ 65 շատ հստակ արձանագրված թիվ է եղել, հա։ Հիմա թիվը արձանագրվել է ոմն մեկի կողմից, ով հաստատ Հայաստանի Հանրապետությունում ամենաշատ տեղեկատվական հոսքերին տիրապետող անձը։ Ընդունում եք դա, թե ոչ։ Այո։ Ընդունում եք։ Հիմա ինքը դնում է նշաձող։ Եվ ինքը չի կարողանում այդ նշաձողը վերցնի։ Ավելին չի կարողանում նույնիսկ մոտ գա։ Եվ ունենում է իրականության մեջ խայտառակ պատկեր, որը պիտի ինչ-որ ձևով քողարկի, փակի այդ խայտառակությունը, որ ինքը ունեցել է, նմանատիպ այլանդակ ոտնձգություններով, կլինի դա մարդու մասնավոր սեփականության նկատմամբ, ունեզրկումների այս շարքը, որ դեռ պիտի սկսից, հա, մենք մտել ենք նոր սեզոն, այսպես ասենք, եւ նոր սերիալային իրավիճակ։ Ես շատ վաղուց դրա մասին խոսել եմ եւ նորից կկրկնեմ, արդեն 8 տարուց ավել Հայաստանը սերիալային իրավիճակում է։ Ժանրը այդպես է, այդպիսին է, հա, սերիալ սիրող ժողովուրդ ենք եւ այդ սերիալներ հրամցվում է ըստ համապատասխան ռեժիսորների եւ ըստ գլխավոր դերակատարի։ Մնացածը մանր մուներները, դրանք էպիզոդիկ կերպարներ են։ Կա ռեժիսոր, իդեպ ռեժիսորը բացարձակապես չի գտնվում Հայաստանի Հանրապետությունում, կա սցենարիստ կամ սցենարիստներ, որոնք բնականաբար չեն գտնվում Հայաստանի Հանրապետությունում, որտեղ այս ամեն ինչը մեզ հետ հայի արժանապատվության, ինքնության, լինելիության հետ որևէ աղերս չունի։ Բնական է, եթե գտնվեր, ապա ինքը պիտի պախարակվեր ուղակի եւ անարգանքի սյունին գանվեր, եթե այդ ռեժիսուրան
հա, կամ այդ սցենարը գրվեր Հայաստանում։ Բայց այդ ռեժիսորի սցենարի իրականացնողը Հայաստանում է եւ անում է եւ մարսում է։ Եղել է շատ երկար փնտրտուք, այո, շատ ճիշտ եք, երկար փնտրտուք ա եղել դերասանների իմաստով կամ գլխավոր դերասանի իմաստով եւ բնական էր, որ ընտրվել է ամենացցուն կերպարը, մի անձնավորություն, որը պատրաստ է լինելու ոտնակող անել ամեն ինչ, առանց դույզն ինչ սրտի ցավ զգալու, այդ կոկորդիլոսային արցունքները ուղղակիորեն արդեն այդ դերասանական ժանրն է, հա, մտնում ես դրա այդ կոկորդիլոսային արցունքները, այդ խոնարհումները, այդ ծնկի գալը եւ այդ հետո այդ ամեն ինչը համեմելը ձեր լկտի պահվածքով ձեր այսպես կոչված ուրախ ավտոբուսում, հա, այդ ուրախ ավտոբուսը հենց իրական Հայաստանի մասին է, որտեղ թքած ունենան ամեն ինչի վրա, աղքատություն կլինի, սոցիալական խնդիրներ կլինեն, վարկերի տակ կքած հսկայական բնակչություն կլինի, Արցախի կորուստ կլինի, զոհեր կլինեն, մեր հայրենակիցների բռնագաղթ կլինի, 100,000-ից ավել շատ ծանր իրավիճակում հայտնված մեր քույրեր եւ եղբայրներ կլինեն, բացարձակ ավելին թքած ունենա ընդհանրապես ինչա կատարվում նաեւ իր շուրջը, հա, դու ապրում ես մի շենքում, որտեղ կան հարևաններ, հա, եւ այդ հարևանները կարող են լինել վատ կամ լավ, քո խնդիրն է կամ գտնել որոշակի լեզու այդ հարևանների հետ առանց քեզ ինչ որ ձևով նսեմացնելու, բայց միևնույն ժամանակ փորձելու գոնե այն լավ հարևանը, որ դարդի մեջ է, հա, կներեք, այդպես խոսակցական եմ ասում, ոչ թե դարդը լացելու, ուղղակի որոշակի ինչ-որ ապրոմակսման բան ցույց տալու կամ ուղղակի ցույց տալու, որ ես հարգանք ունեմ տարրական քո նկատմամբ։ Այնքան ճիշտ լավ բան հիշեցիք։ Իրանի իսլամական այո, եւ հիշեք ինչ էին անում իրենք այդ ուրախ ավտոբուսում։ Կուկուռուզ էին կրծում։ Վաղ թե ուշ պիտի վերջանա, չէ։ Հիմա այտենց հավերժո չի լինելու։ Եվ այստեղ խնդիրը հաղթողների եւ պարտվողների մեջ չի։ Արդեն այս իրավիճակում Իրանը հաղթական վիճակում է հայտնված, որովհետեւ ուղղակի չի հաջողվել այդ ժողովրդին, տեսեք ես ինչ եմ ասում, շատ կարևոր մի հանգամանք է, այդ ժողովրդին ծնկի բերել։ Սա քաղաքակրթական հաղթանակ է նաև։ Սա նույն բարոյական չափանիշների եւ արժե համակարգերի մասին է խոսում, թե մարդիկ ինչքան կարող են չընդունել, նույնիսկ ատել իրենց իշխանություններին, բայց իրենց հողի համար կուռ կանգնացնել, շատ կարևոր, շատ կարևոր եւ այստեղ է հենց թաքնված այդ հաջողության, այսքան զոհերից հետո, հա, գեներալիտետին ուղակի մի գիշերվա ընթացքում ոչնչացրել են։ Հաջորդ առավոտյան կարծես ոչինչ չի եղել եւ այդ նույն գեներալիտետը միգուցե շատ ավելի զորավոր եւ շատ ավելի կամքով լի առանց թերագնահատելու Եթե կարելի այստեղ մեկ հարց, ինչով դա տեղի ունեցավ։ Ես ուզում եմ հասկանալ, արդյոք դա մեր մոտ, եթե թողնվեր Հայաստանի ներքին ընտրությանը, դա նույն պատկերը մենք չէինք տեսնի, թե Իրանի պարագայում իրենք չկարողացան, դուրսը չկարողացավ գտնել մի Նիկոլ Փաշինյան կամ Զելենսկի, ուղղակի չկարողացան։ Այսինքն մնաց ներսի ընտրությանը, իսկ ներսը ընտրում է բնականաբար ազգայինը։ Մեր դեպքում ներմուծ դրսից բերված այս անձիկ են, որոնք տարիներ շարունակ ներքին ցանց են ստեղծել եւ 18 թվականին այդ ցանցը, այդ սցենարիստների համաձայնությամբ անցավ գործի։ Որտեւ մեզ լավ ուսումնասիրել են։ Իսկ չէին կարող նույնը անել Իրանի ժողովրդին։ Ոնց չեղավ որ նրանց չկարողացան խփել, իսկ մենք այդպես թիկունքից հարված ենք ստացել։ Շատ կարևոր հանգամանք։ Գալիս եմ նորից այդ վախի գործոնին։ Այսքան տարիների ընթացքում եսի նկատի ունեմ իսլամական հեղափոխությունից հետո երբեք իշխանությունները այս տասնյակ տարիների ընթացքում երբեք չեն փորձել վախ սերմանել իրենց ժողովրդի մեջ։ Ընդհակառակը անընդհատ ավելի զորավոր են դարձրել, անընդհատ բերել են իրենց արմատներին, անընդհատ բարձրաձայնել եւ խոսել են, թե ինչ հզորագույն ժողովուրդ են իրենք եղել եւ ինչ պատմական առաքելություն են ունեցել եւ ինչ ճանապարհ են անցել։ Սա շատ կարեւոր հանգամանք է մարդկանց մեծ հոգեբանորեն,
Տեսեք, ինչքան էլ դու տնտեսապես, սոցիալապես ճնշված լինես, վերջիվերջո փակ համակարգը եւ փակ համակարգում իսկապես ծանր է ապրել։ Բայց արի ու տես, որ այդ ներսից պայթեցնելը որևէ կերպ չհաջողվեց։ Իսկ խնդիրը հենց դա էր եւ արտաքին ճնշում եւ նաեւ ներսից փորձել համակարգը պայթեցնել։ Դաստիարակություն է եղել, ճիշտ արժե համակարգ է եղել, շեղումներ բացարձակապես չեն եղել եւ գաղափարախոսություն է եղել։ Մենք ունեցել ենք գաղափարախոսություն, ազգային գաղափարախոսությունը, ով ասել է կեղծ է, ուրեմն ոտնատակ է անում այն ամեն ինչ ինչ որ։ Դե 90-ականներից վերջի կեղծի մասին չի խոսքը։ Այստեղ խոսքը արդյոք դու իսկապես կարողանում ես ունենալ եւ բան չի, այս իրական Հայաստան կոչեցյալը, որը բերվել է որպես իդեոլոգիա եւ փորձում են անընդհատ արհեստականորեն, հա, վակցինացիաները ոնց է, չեմ ուզում եղբայր, չէ, պարտադրում եմ ես քեզ եւ դու պարտավոր ես այս վակցինացիան անել։ Հիմա ով չի արել այդ վակցինացիան, ինքը շահեկան դիրքերում է հայտնված, որովհետեւ շատ տարիներ հետո հələ քթներից է գալու, թե ընդհանրապես այդ վակցինացիան ինչ է։ Այդ ճշմարտ ձևն է, այդ մեթոդն է, որ փորձելու են վախեցնելով, պատերազմով, աղքատությամբ, չգիտեմ, այդ հրճվանքներից զրկելով, տեսեք դուք եթե սա չլեք միշտ սքի մեջ կապրեք, միշտ ողբի մեջ կապրեք, սուկ ու ողբը, դրանք տարբեր, ոչ թե տարբեր են, այլ այդ երբ ենք մենք սքի ողբի մեջ ապրել։ Երբ որ դու հարգում ես քո նահատակներին, երբ որ դու հարգում ես այն արյունը, որ քո պապերը թափել են ժամանակի ընթացքում, երբ որ դու հարգում ես քո պատմական հիշողությունը, հա, երբ որ դու հարգում ես այն հսկայական դարերի անցած ճանապարհը, սխալ, ճիշտ, խորթուբորտ, արգելքով, առանց կապ չունի։ Այո, մեր խնդիրը հենց դա է եղել, որ մենք անընդհատ ոտքի տակ ենք տվել այն սուրբ սրբոսները, որոնք այս ազգը պահողն են եղել դարերի ընթացքում։ Չէ՞ այդպես միջ հարցերի հարց կա, լավ ո՞նց եղավ, որ դուք եկաք հասակ այսօրվան։ Այդ ո՞նց է եղել։ Չի եղել այնց է, որ Նիկոլներ են եղել ու ժամանակի ընթացքում այդպես վերածնունդ է ապրել այս ժողովուրդը եկել է։ Ոչ, այդպիսի բան չի եղել։ Ընդհակառակը եղել են Նիկոլներ, որոնք անընդհատ խանգարել են եւ դրա արդյունքում է, որ մենք մեծից միշտ փոքրացրել ենք, միշտ նեղացվել ենք, միշտ բերվել ենք շատ ավելի այսպես սահմանափակ։ Բայց այդ Նիկոլների գերեզմանի վրա այսօր տեսնում ենք ինչ են անում, մարդիկ գնում են թքում են։ Այո, կա նաեւ միզում են։ Կա նաեւ Մելիք Ֆրանգյուլի մասին։ Այո, այսինքն դավաճանները անպայման պատմության ընթացքում իրենց արժանի գնահատականը ստացել են։ Այսպես թե այնպես պատմությունը իր գնահատականը տալու է։ Եվ Աստված է իր գնահատականը տալու, այստեղ շատ կարևոր հանգամանք է, ես բացարձակապես բանով չեմ ասում, հա, այսպես կան շատ աթեիստներ երևի ուրիշ կերպ են մտածում, այո, այն որ ասում են միևնույն է Աստծո դատաստանը դու ստանալու ես։ Ինչ ձևով կլինի այդ դատաստանը, ում քթից դուրս կգա, որտեղից դուրս կգա, դա ժամանակն է ցույց տալու։ Դե քանի որ այս մարդիկ հավատի հետ ոչ մի առնչություն չունեն, չեն էլ ընդունում են։ Այո, քանի որ նույն իշխանություն կոչվածը, հա, այնքան պիղծ արարքներ է արել, ամեն ինչը ուղակի ոտերի տակ է գցել, հասկանում եք։ Ցեխով է պատել եւ շատ զզվելի ձևով է դա արել։ Նայում ես երեկվա դեռահաս երեխեքը այդ ինչ լեքսիկոն է ձեզ մոտ, խոսքս գնում է այս նույն քաղաքական կոչեցյալ գործիչների մոտ։ Դուք հասկանում եք, որ դուք եկել եք ամբիոնի առջև եք կանգնած։ Դա միտումնավոր կներեք չի արվում։ Իհարկե միանշանակ երկրորդ կարծիք չկա։ Տեսեք, երբ որ ասում եք երեխան խոսում է այդ տոնով փողոցում, նույն կերպ խոսում է խորհրդարանում, նույնը ամեն առավոտ խոսում է Նիկոլ Փաշինյանը իր ռիլներով։ Ունեմ, ինչպիսին քո ղեկավարն է, ինչ որ ինքը իջեցնում է, այդ ինստրուկտաժով շարժվում են բոլորը։ Հա մենք ինչու ենք անընդհատ ասում, սա բերվել է արդեն հասցվել է ավտորիտար, այսպես շատ կուռ մի ստադիայի, հա։ Այդ դիկտատորական ռեժիմները դες մի օրվա մեջ չեն ծնվում։ Այսպես տարիների ընթացքում, հա, այդ ինչքան դիկտատոր դուք գիտեք ձեր կյանքի ընթացքում, իրանք դիկտատոր չեն ծնվել երբեք։ Այդ զարգացման իրենց քաղաքական գործունեության պատմության ընթացքում իրենք եկել հասել են ինչ որ X պահի մի կետի, երբ որ դարձել են այդպիսին։ Բայց եթե լավ, մենք չենք ընդունում սա իշխանազավթում, սա ընդունում ենք որպես հեղափոխություն,
այդ դեպքում կան նաև ոսկե կանոնները նույն հեղափոխության, գալիս է հասնում է մի պահ, երբ որ հեղափոխությունը սկսում է խժռել իր իսկ զավակներին, հետևաբար ես սա ասում եմ իսկապես ամենայն պատասխանատվությամբ, այո, հիմա սկսվել է այլևս այդ պահը, երբ հեղափոխություն կոչված է, սկսել է դրանից դուք փախուս չունեք։ Դուք կարծում եք, որ տիկնայք եւ պարոնայք, կատարվում է այդ խժռելու process-ը։ Միանշանակ։ Բայց նրանք խժռում են այս պահին իմ երկիրը։ Դա կարող եք դուք, այստեղ է խնդիրը, հա, իրենք որովհետեւ որևէ խտրականություն այլևս չեն դնելու իրենց քայլերի մեջ։ Իրենք թքած ունենան, սա որևէ անգամ արդեն ասում, չեմ սիրում այդ բառը, բայց երևի լավագույնս ներկայացնում է այն իրավիճակը, որ մենք ինենք։ Եթե մարդիկ շատ հանգիստ, այդ երեկվա երեխեքի մասին է խոսքը, հա, շատ հանգիստ, եւ իր ծնողներն էլ երևի շատ հանգիստ են դա ընդունում, եթե իր ծնողը իրեն չի սաստում, իր հարազատը իրեն չի սաստում, ուրեմն կամ ծնողն է իրեն այդպես մեծացրել, կամ բոլորին շատ լավ է, որ իրենց երեկվա երեխեն այսօր կարող է, ասենք, վեհապար հայրապետին կոչի ավազանի անունով։ Եվ դա անի գիտեք ինձ ձևով, ոնց որ ինչ-որ շարքային մեկի հետ խոսի։ Նորից եմ կրկնում, բերել են հարցը այնքան են նեղայնացել, որ սա բնավ հայ առաքելական եկեղեցու հետ որևէ ճիշտ հակառակն են ասում, մենք բարենորոգում ենք։ Մենք ընդհակառակը, մենք հավատացյալ, այդ հավատացյալը որն է, այդ որ մտնում ժողովրդին մարդը եկել է խոնարհումով եւ այդ խորհուրդը իր մեջ վերցնելով հավատացյալների մասին է խոսքը եկեղեցում կիրակնորյա աղոթքի եւ պատարագի եւ դու այդ շարքերը ճեղքելով հատուկ մտնում ես հասնում ես միջև խորան որ այդ ամեն ինչը սադրես հիմա հավատացյալը նա է երբ որ դու գալիս ես այո տեղ չի լինում հնարավոր է որովհետեւ կան եկեղեցիներ, որոնք փոքր տարածք ունեն եւ մարդիկ դրսում ուրեմն դրսում էլ ծնկի արի, դրսում էլ մնա հավասար բոլորի հետ, քո անձը մի տենց դիր, գիտես, վերին արտի ցորենը երբեք չես եղել, չես էլ լինելու, պարզ պատճառը, որովհետեւ արդեն քո վարք ու բարքով, արք ու բարքով արդեն ցույց ես տալիս, որ այնքան արհեստականություն կա այդ ամեն ինչի մեջ։ Նպատակը Եվ այս ժողովուրդը պիտի հասկանալ այո, միանշանակ սադրելը, խժդժություն մտցնելը, հերթական պառակտելը, մատնացույց անելը, որ ես իմ համար խելոք եկել եմ, մենակ կողքից ինձ սադրեցին, սա այնտեղ կան հարյուրավոր մարդիկ, հասկանում եք, տարբեր ճակատագրերի, տարբեր սոցիալական խավերի ներկայացուցիչներ, տարբեր խնդիրներով լեցուն մարդիկ։ Այո, հնարավոր են եւ նմանատիպ հարցեր, հիմա դու չես կարող ամեն մարդու համար դու նախ պիտի նվաճես այդ հարգանքը։ Եթե դու պիտի հասնես մի այնպիսի գագաթի լինելով երկրիդ ղեկավար, որ մարդիկ իրենք ճանապարհը բացեն, որ դու գաս, ոչ թե քո այսպես կոչված Ես կարծում եմ հենց եկեղեցում պորտկաց հենց այդ ատելությունը իր նկատմամբ, արահետները բացեն, այո, իհարկե, իսկ դու չէիր սպասում, պարզ է, չէ՞ որ մտնում ես մի եկեղեցի, որտեղ չես բերել պայմանավորված մասսաներ լցրել, որ ոչ ոք շշուկ ու ձայն չհանի, կամ արհեստական դերասանական բաներ, չէ, բնական եկել ես, քո ճանապարհից շեղվել ես, բայց չէ, մի հատ գամ այդ մեղվի բունը, մի հատ էլ բզեմ, ցույց տամ ես ով եմ, մի հատ էլ ցույց տամ ես ով եմ, հա, եւ եկեք համաձայնենք, որ այդտեղ որոշակի նաեւ սիմվոլիզմ կար, ինչու, որովհետեւ Սուրբ Աննան, հա, կից համարվում է նաեւ վեհապարի Երևան քաղաքի հենց կեցավայր, ուրիշ խնդիր, որ վեհապարը միշտ էջմիածնում է լինում։ Մի քիչ շատ երկարեցի, որովհետեւ ասիկ փորձենք մեր ժողովրդին բացատրենք ինչի է այստեղ։ Ես շնորհակալ եմ շատ, որովհետեւ հիմա նորից այդ հարցի մի քիչ այլ առումով պետք է մենք անընդհատ պիտի բացատրենք մեր ժողովրդին, որովհետեւ անկեղծ ասած, երբ որ խոսեցիք Իրանի ժողովրդի հետ համեմատությունը որոշ առումով նաեւ գնաց, ինձ համար մեծ ցավ է, որ իրենց հաջողվել է հայի համար կարևոր խորհրդանիշերը, մեր սրբության սրբոցներին թաթները
մտցնել հենց այդտեղ, այդպես թող վիրավորական չհնչի, բայց եթե իրենք վիրավորում են իմ սրբության սրբոցները, դժվար է այլ բառեր գտնելը, հա, ձեռքերը հասցնում են եկեղեցուն, խորհրդանիշերից, այո, պիղծ եւ այլևս կարող եք նաեւ ասել չօրնված, ձեռքերը մտցնել ամենասուրբ տեղերը, մեր խորհրդանիշերը մեզնից պոկել, հիմա անձնագրերը հատուկ փոխում են, որ Արարատի պատկերը չլինի, այսինքն երբ որ նրանք այս ամեն ինչը անում են եւ գիտեք որ դուք ասում եք ժողովուրդը չի ընտրել մեծ մասամբ, ես առաջի օրվանից երբ որ գնաց արդեն այս խայտարակ պատկերը հետընտրական շրջանում, ես ասում եի Նիկոլ Փաշինյանի նման մարդը ՔՊ-ն իր հակահայկական տեսակով պիտի 0 ձայն ստանար Հայաստանում, չստացավ 0 ձայն, այ դա ինձ համար մեծ ողբերգություն է, այն որ նա լիքը կեղծումներ է արել, սա իհարկե կա, բայց նա ամեն դեպքում դրանով հանդերձ են 30 քանի տոկոսն չպիտի ստանար, դա մեծագույն ցավ է եւ դրա մասին պետք է մտածենք, այո, դրա մասին պետք է մտածենք, կնշանակի մեր ներսում Նիկոլներ կան, ՔՊ-ականներ կան, որոնք ընդունել են այդ կամ միամտորեն են ընդունել, կամ ներդրված այդ ծրագրի իրականացնողներն են, հիմա ես ուզում եմ հետեւյալ հարցը ձեզ տալ, պարոն Մելիքյան, տեսեք, երեք հետաքրքիր նաև այսպեսի դիտարկում արեց Արամ Վարդևանյանը, ասեց 2021-ին բոլորը դուք էստեղ ՔՊ-ականներին էր ասում, ընդունել եք վեհափառին, ոտքի եք կանգնել, աղոթքը լսել եք, ինչ եղավ ձեզ հետ, այս ուզում եմ հիմա այս ինչ եղավի հարցի պատասխանը, այս 5 տարիների մեջ այդ ինչ եղավ, որ դուք հասցրեցիք Արցախը ամբողջությամբ կտրել հանել հայի հիշողությունից, չէ, որտեղ 21 թվականին նա նաև որ գալիս էր իշխանության, վերընտրվելու այդ ճանապարհը բոլորովին այլ կոնցեպտով էր գալիս։ Այս 5 տարիներին մենք պետք է վերլուծենք ինչ է կատարվել։ Այս մարդուն ամբողջությամբ գնել են։ Գիտեք, մեկը կար ինձ ասում էր, ընդ որում հայտնի գրող հրապարակախոս կին է, ասում էր հաստատ իրեն փոխել են, նմանակին են վերեդրել։ Ընդհանուր մինչև մարդկանց մեջ այդպիսի խոսակցություն կա, որովհետև շատ ավելի կտրուկ է եղել փոփոխությունը։ Թեպետ անկեղծ ասեմ, որպես լրագրող ես շատ լավ գիտեմ հայկական ժամանակի մտածողությունը, որի գլխավոր խմբագիրը եղել է Նիկոլ Փաշինյանը, եւ նա բազմաթիվ հոդվածներ էր գնում եւ եկեղեցու դեմ, եւ վեհափառի դեմ, գրում էր ցինիկ հոդվածներ, նույն վիրավորական շեշտադրումներով, երբ ինքը դեռ խմբագիր էր, դեղին մամուլի, ես դա ինձ իրավունք եմ վերապահում, արդեն որպես պրոֆեսիոնալ լրագրող այդ մասին ասելու, այնտեղ չկար պրոֆեսիոնալիզմ, կար ուղղակի նպատակադրված վիրավորանք, վարկաբեկում ուղղված մեր եկեղեցուն, նաև Արցախի հետ կապված, նրա գիրքը, որը հələ դեռ բարոյական հատվածը մի կողմ թողնենք, Արցախին վերաբերող նրա բազմաթիվ հոդվածներ հենց այդ ընկալումն են ունեցել, բա պիտի տանք, բա ինչ պիտի անենք, հա, Արցախը հայկական չէ եւ իսկ վերջի շրջանում արդեն 5 տարիների մեջ եւ այս ընտրապայքարի ժամանակ նախընտրական ողջ ընթացքում ինքը բացահայտ ներկայացրեց իր ծրագիրը։ Հիմա ես ուզում եմ այդ Արամ Վարդևանյանը այդ հարցին անդրադառնանք, հա, այդ ինչ եղավ եւ որ պահին եղավ, թեպետ նորից եմ կրկնում 2018-ին նոր Հայաստան նոր հիշում եք, չէ, Հայրապետը այդ նույն ծրագրի մեջ էր, բայց այդ որ պահից այնուհանդերձ այս վերջի շրջանում գուցե 25 թվական Փաշազադեի հայտարարությունն էր, կուզեմ հիմա մեր ժողովրդին դա այդ հիմքը բերեք դրան, որպեսզի հասկանալի լինի նաեւ ձեր այն խոսքը, որ սա թշնամական պետություններից ֆինանսավորվող ուղղորդվող սցենար է, խնդրեմ։ Տեսեք, գալիս եմ էլի նույն քաստինգին, հա, այդ քաստինգը արել են, չէ, որը բավականին ժամանակ է վերցրել։ Այնպես չի եկան ու միանգամից Նիկոլի վրա կանգնեցին։ Դա երկարատև process է։ Երբ որ դու գաղափարը պիտի կյանքի կոչես, սցենարը, հա, գրված է սցենարը, որ Հայաստանը պիտի պոկել որտեղից, ինչից դրան չեմ անդրադառնա, որ խոսքերս բնավ չբերեմ, մտցնեմ նույն ռուսականության եւ հակառուսականության, արևմտականության եւ հակաարևմտականության ծիրի մեջ։ Կոպիտ ասած, դու լիստի վրա ես, ի тебя считали, եւ պիտի անեն այն, ինչ որ պիտի անեն։ Քեզ պիտի կտրեն այն իրականությունից, այդ պորտալարը որ կա, հա, այդ պորտալարը պիտի կտրվի։ Ուսումնասիրվել են մեր ժողովրդի բոլոր հնարավոր թույլ եւ ուժեղ կողմերը։ Եվ բնականաբար այդ ամբողջը շատ մանրակրկիտ ձևով։ Ես ասում եմ եւ ունեմ խորը համոզմունք, որ
մեր ժողովրդին այդ դրանք ուսումնասիրողների մասին է խոսքը, որոնք հետո պիտի այդ ընդհանուր գաղափարը տան, սցենարիստն էլ վերջնական սցենարը պիտի ապահովի, ռեժիսորն էլ արդեն բնականաբար իր գործով պիտի զբաղվի։ Այդ ուժեղ եւ թույլ կողմերը, եթե դուք ընդհանուր զարգացումներին նայեք այս 8 տարվա ընթացքում, հիմնական թիրախները, այն առաջնային թիրախները միշտ եղել են ուժեղ կողմի խփելը։ Ուժեղ կողմի մասով առաջին օվերտոնի պատոհանները բացելը։ Չեմ ուզում շատ ընկղմվենք գնանք 18 թվական առաջի քայլերը, ոնց արգելեցին նույն եկեղեցու պատմությունը, հայոց պատմությունը, ոնց սկսվեցին արժեքները կամաց սկսեցին դեգրադացվել, սա շատ ագրեսիվ ձևով մտավ դպրոց, շատ ագրեսիվ ձևով մտավ երիտասարդների ուղեղների մեջ եւ բնականաբար այս փոփոխության արդյունքում գոյացած վակուումը դու պիտի ինչ-որ ձևով լցնես։ Իսկ վակուումը լցվում է հաճույքով, քեֆով, ուրախությունով, ստամոքսով, մաքսիմալ ուղեղները մաքրելով, խոսքս էս նույն երիտասարդների մասին է։ Մինչ իշխանափոխությունը, չէ, իշխանափոխությունից հետո, թեպետ մինչ իշխանափոխությունը ինչ որ խոսում եմ, չէ, նայեք, ինչ որ խոսում եմ 18-ից հետո իրականություն սկսեց դառնալ։ Սցենարը սկսվել է գրվել բավականին երկար։ Մեկ հարց կարելի է 18-ին նստեցին գրեցին, 18-ի վերջում իրականացին։ Ոչ, արդեն 18-ին այդ սցենարը պատրաստ է։ Եթե կարելի է այստեղ մեկ հարց, արդյոք այդ օրերի իշխանությունը, Սերժ Սարգսյանի իշխանությունը չէր տեսնում ինչ է կատարվում, որ ներսում 5-րդ շարասյուն է ձևավորվում մեծ ծրագրով, հակահայկական ծրագրով, որի հիմքում պիտի Արցախը կորցնեինք եւ այլն եւ առ այսօր կանգնած ենք սրա առաջ։ Դա չէր տեսնում։ Ես կարծում եմ հետեւյալը չէր կարող չտեսնել, բայց շատ թերահավատ էր վերաբերվում, երևի թե, ինչու, որովհետև երևի մտածում էին, ոնց որ եւ շատ շատերը հայկական իրականության մեջ, կպահենք վերահսկողության տակ եւ հնարավոր կլինի այդ վերահսկողության տակ պահելով իրենից կորզել այն ինչ որ հնարավոր է, ինչ որ էլ հնարավոր չի, երբ որ պետք լինի, ինչ որ պետքա կարվի։ Այսինքն դեռ այդ մտածմունքը չգիտեմ, չեմ կարող ասել, որովհետև ես ունեմ այդ ժամանակների իմ գնահատականը ու բացարձակապես միտում անգամ չեմ հետապնդում դրա մասին անընդհատ խոսել եւ բարձրաձայնել։ Ես կարծում եմ, որ որոշակի ռեֆորմներ, որոնք թե կարող էին լինել այդ ժամանակների ընթացքում 18-ից առաջ նաեւ որոշակի ձևով ուշացած էին։ Արժե համակարգի մասին չի այդքան խոսքը, ինչքան շատ նեղայնացված շահերի բախման, շատ անձնական ամբիցիաների, այսպես ասենք օլիգարխիկ որոշակի ստրուկտուրաների ներգրավվածության եւ այլն, այսինքն ինչ որ մի պահի կարծես թե բարձի թողի վիճակում են գտնվում սոցիալական շատ ավելի լայն խավերը, հա։ Այսինքն իշխանությունը հեռացել էր իրականությունից, կարելի է ընդունված է նաև ասել, որ այս բացի նրանից, որ նրանք ասում են հեղափոխություն կամ կա իշխանազավթում եւ այլն, ընդունված է ասել, որ նաև սա յուրատեսակ սոցիալական բունտի որոշակի նմանությունն է։ Այո, այդ հեռացումը նկատելի էր արդեն, զգացվում էր, որ կար ցանկություն այնուամենայնիվ ոչ թե այդ հեռացումը ավելի խորացնելու ու մեծացնելու, այլ փորձել նորովի, նոր մոտեցումներով, չգիտեմ, ավելի երիտասարդների ներգրավելով քաղաքական գործընթացներին, իշխանական տարբեր թևերում նոր գաղափարներ փորձել բերել, որոնք ուղղակի քայլեին ժամանակի շնչով, որտեղ այդ ժամանակ էլ որոշակի փոփոխություններ էին արդեն սկսվել, ես նկատի ունեմ գլոբալ իմաստով, հասկանալի է, բայց այդ ցանկությունների ֆոնին տրոյական ձին մտավ երկրորդ այդքան տրոյական ձի չէր, այնքան որ ինձ թվում է այդ
թույլատրելիության սահմանը մի քիչ ավելի շատ եղավ։ Վաղուց էր պետք դա։ Հա, շատերն են օրինակ ասում, պահը կար, կարելի էր Փաշինյանին հենց կանգնեցնել, բայց չարվեց։ Բայց երևի թե ես չգիտեմ, որովհետև հասցեատերը չեմ հարցի եւ շատ ձեզ անկեղծ ասեմ, ինքս էլ խորքով չեմ տիրապետում ընդհանրապես այդ զարգացումները ինչպիսի արագությամբ կայծակնային եղան եւ այլն, բայց փաստը մնում է փաստ, որ երևի թե բանը կար, թերահաշվարկ կամ թերագնահատում։ Այս երկուսը կարելի է ինչ որ ձևով երևի մի կաթսայի մեջ դնել, սրա միքսը երևի տվեց այն իրավիճակը ինչ որ մենք ունեցանք, որովհետև շատ անսպասելի էր նաև, գիտեք, այդ ձնագնդի էֆեկտը շատ արագ է աշխատել։ Ընդհանրապես, եթե 10, 12, 15 մաքսիմում օրվա ընթացքում դու կարողանում ես այդ էֆեկտը աշխատացնել, ինքը միանշանակ մեծանում է եւ պայթելու է։ Եթե դու գալիս ես ինչ-որ X պահի կանգնում եւ դոփում ես մի տեղում, հաստատ չի ստացվելու քեզ մոտ, բայց այս ձնագնդի էֆեկտը շատ արագ աշխատեց, որովհետեւ այդ քայլից հետո Երևանում հազիվ 4-5 հազար մարդ եթե հավաքված լիներ թե չէ, հետո մի քանի օրվա ընթացքում այդ էֆեկտը շատ ավելի մեծացավ ու շատ ավելի իհարկե հրաշալի տեխնոլոգիաների ցանց է աշխատել, ներգրավվածությունը ա եղել շատ խորը, ինչքան էլ որ փորձեին, այո, ես էլ ժամանակի մտածում եմ գուցե սա ներհայաստանյան խնդիր է, սոցիալական բունտը կամ այդ անվան վրա օգտագործել է շեշտադրումը, սա էր, որ հիմնական թիրախը պահում էր եւ ժողովրդին փորձում էր բան անել։ Այստեղ է, որ այդ թերհաշվարկի եւ թերագնահատման ինչ-որ բան եղավ, միքս եղավ։ Եվ դա եղավ ճակատագրական փաստորեն, որովհետեւ մեր պետությունը հիմա կարող է ոչնչանալ բարիբուն իմաստով եւ սա այո, ճակատագրական է։ Ես կխնդրեմ անդրադառնաք, որպեսզի մեր եթերաժամանակը բավարարի, պարոն Մելքյան, խնդրում եմ անդրադառնանք այդ որ պահից սկսեցին սրանք աշխատել թիրախավորել կաթողիկոսին։ Առաջին իսկ պահից նորից եմ կրկնում եւ էլի եմ ասում, եկել են երևի ամիս, 2 կամ զուգահեռ սկսվել է այդ կոչեցյալ, այսպես կոչեցյալ նոր Հայաստան, նոր Հայրապետ։ Սա չէր կարող որևէ ձևով իրենց կոնտրոլի տակ չլինի։ Թեպետ ասում են իրենք առնչություն չեն ունեցել։ Չկա այդպիսի բան, խնդրում եմ չհավատակ, եթե առնչություն չունեին, ապա թող դատապարտեին, թող մեկ վարկյան անգամ չթողնեին, որպեսզի այս մարդիկ այդպիսի լկտի պահված դրսևորեին նույն վեհապար Հայրապետի, թող չթողնեին։ Իսկ 2025-ի այսինքն իրենք դա չարեցին, որովհետև այստեղ դեռ վախ ունեին։ Այստեղ դեռ ամեն ինչ այսպես ֆունդամենտալ վերջացած չէր, այստեղ հասարակական շատ լայն շերտերի հետ շարունակական աշխատանք էր պետք։ Այստեղ վերջի վերջո դու գալիս ես ու այդ Սուրբ Սրբոսին ես հասնում, եկեղեցին այնուամենայնիվ այնպես չի, համատարած բոլոր ԿՊ-ին երթում տվածները կամ ԿՊ-ականները աստվածավախ չեն, չկա այդպիսի բան։ Այստեղ արդեն հասկացան, որ սա շատ լուրջ ոսկոր կարող է լինի։ 8 տարի պետք է։ Դրա համար իրենք ինչ էին անում, իրենք այս մի ձեռքով լարում էին իրավիճակը, ասենք վեհարանի դեմ պլակատներով գնում էին այդպես կոչվածները պահանջներ էին ներկայացնում, ինքը այս մի ձեռքով գնում էր վեհապարի հետ էր հանդիպում։ Ինքը ցույց էր տալիս այդ իր հարգանքը, այդ իր ընդհանրապես հավատքի նկատմամբ, ինքնության նկատմամբ, վեհապար հոր նկատմամբ, բայց արի ուտես, որ այո, նորից այդ ծիլերը ամբողջ գծվել են հենց այդ ժամանակ եւ իրենք չէին կարող սրա մասին ոչ միայն տեղյակ չլինել, այլ իրենց վերահսկողության տակ չլինել, որովհետեւ եկել էին մաքրելու հեղափոխությունը ինքնին, երբ որ դու դրել ես արդեն ինքնին նշանակում է մաքրել, սրբել, նաեւ տանել ու փոխել այն ամենը, ինչ որ կա, ինչ որ դոգմատիկ է, ինչ որ հնարավոր է եղել պահել ու պահպանել, ինքը պիտի սրբի մաքրի, ստեղծի ինչ որ անհասկանալի մի բան, որը այլևս իրեն ենթարկեցնելու խնդիրը։ Հաջորդը այո, եկեք ընդունենք, որ հոգևոր դասը այդ տիրադավերին մի կողմ թողնելով այնուամենայնիվ չընկրկեց։ Եվ այնուամենայնիվ հոգևոր դասը
հանձին նույն վեհափառ եւ մնացած մեր եպիսկոպոսների եւ բարձր հոգեվորականների եկեք տեսեք, որ չընկրկեց եւ սկսեց դիմադրել։ Այո, եւ այս ամբողջը չէր կարող չկուտակվել եւ վրիպել նույն Նիկոլի աչքերից։ Ինքը այդ բանի ող պահելու շատ բան ունի մեր, շատ հիշաչար մեկն է եւ որտեղ որ ինքը զգում է, որ այստեղ ինքը չի հաջողել կամ ժամանակավոր չի հաջողել, ինքը դա մի հատ բան անում, save անում ֆայլերի մեջ շատ կարեւոր մի հատ պապկա ունի ինքը, որտեղ այդ բանը պահպանվում է եւ ցանկացած պահի ինքը փորձելու է հերթական հարձակումը։ Ընդ որում, միջև այդ հարձակումը ինքը պսևդո հարձակումներ կամ proxy փոքր հարձակումներ է կազմակերպելու ուրիշների ձայնով, ուրիշների ձեռքով, բլոգեր կոչեցյալների անհասկանալի, հա, մանկահասակ այդ երեխեքի, որ բանը կյանքից բացարձակապես բան վերանից էլ կաթի հոտ է գալիս, երկնագույն էկրաններից այնպես մի կեցվածքով են նստում, այնպես մի հարցադրումներ են անում, ինչ փիլիսոփայական մոտեցումներով։ Կպեական պատգամավորների մասն է։ Չէ, երեխեքը նա այդ հաղորդավարներ կան, չգիտեմ, տարբեր հաղորդաշարեր կան, տեսեք այդ հաղորդաշարերը ինչ ծիրի մեջ է մատուցվում, քարոզչական ինչ բնույթ ունի եւ ինչ մանիպուլյացիա է, աշխատում են, միանշանակ շատ լուրջ ինստիտուցիոնալ, լուրջ ինստիտուցիոնալ աշխատանք է։ Այնց այդ save արած պահպանված ֆայլերը, որ կուտակվել է, հա, որտեղ են թիրախները, որ դու դառել ես, հենց դու դառնում ես թիրախ, աշխարհ էլ որ շուռ գա, Նիկոլը հակառակ կարծիքին չի գնալու։ Ինքը որ քայլը արեց, աշխարհը որ շուռ գա, ինքը հետ քայլ չի անելու։ Սա իր կերպարն է, իր տեսակն է, իր ձևն է, դրա համար ինքը դեռ շարունակում է պահպանել իր աթոռը այս ամենից հետո։ Աշխարհը շուռ չի գալիս, աշխարհը լռում է։ Իդեպ այդ մասին ասել էր Ամստերդամը, ասում է միջազգային հանրություն ու իրավապաշտպան աշխարհը աչք են փակել այս ամենի առաջ, նկատի ունի Մայրաթորի դեմ տեղի ունեցող Փաշինյանի իշխանության կողմից այս արշավին, լռում է աշխարհը, որովհետև աշխարհը ծրագիր ունի Փաշինյանի հետ։ Մեր այս ամբողջ խոսքը դրան է հանգեցնում։ Բոլոր զարգացումները հենց այդպեսին են։ Այո, եւ դուք էլ ձեր մտքում ասացիք, նախընտրական այդ ընթացքում եվրոպացիները հստակ քայլեր ծրագիր են փաստորեն իրար չերել եւ գինը հիմա ո՞րն է։ Հիմա ուր է տանում, եղել է ընտրություններից առաջ։ Հիմա ես ուզում հասկանալ, եւ Ադրբեջանն ունի եղել է քարոզչությունից առաջ։ Ինչ է դրված։ Այսօր գինը անգամներ ավելի բարձր է, քան անցյալ տարի։ Այսինքն հիմա եկեք հասկանանք, հա նժարին ինչ գին են դրել Ադրբեջան, Թուրքիա, Արևմուտք, ինչ են ուզում մեզանից։ Տեսեք, նժարին դրված է ամենակարևոր բանը, որը Հայաստանի հետ որևէ կապ չունի։ Եկեք վերցնենք երկու կողմ։ Այդ ձեր ամեն ինչը, այդ ընդհանուր հանրույթը, հա, որ ասացիք Արևմուտքը, Ադրբեջանը, Թուրքիայը, նրանք ովքեր որ այսօր տանում ռեժիսորներ, սցենարիստներ եւ այլն, դերակատարներ ինչու ոչ, բայց ոչ գլխավոր դերակատարը արդեն ասացի ով է, չնայած ցանկացած ֆիլմի հաջողությունը միշտ սցենարն ու ռեժիսուրան է, բնականաբար դերակատարը ինչպեսին պիտի կատարողն է, ինքը կատարողն է, ուղղակի կատարողն է, իդեպ բավականին լավ դերասան են ասում են 2015-ից Բարիս, նկատեցի։ Դերասան Բարիս բուն եւ Բարիս խորը իմաստով։ Պայմանագիր է, չէ՞, կապվում ֆիլմը ինչպեսին պետք է լինի եւ այդ դերասանը ինչ հոնորարներից սկսած վերջացած իր դիրքով իրեն ոնց պիտի մեծարեն, իրենց ոնց պիտի աստղ սարքել։ Հիմա ինքը երկրորդ կողմն է, հա, այդ դերասանական մասից զատ ինքը նաեւ այսպես կոչված հիմա արդեն պսևդո բանակցողն է, որտեղ ինքը չի բանակցում։ Այո։ Պահանջները շատ հստակ են, դրված են, պայմանը մեկն է, դու կմնաս իշխանության։ Քանի դու իշխանության ես մնալու, դու պիտի անես այս բաները, որոնք բացարձակապես կապ չունեն հայ ժողովրդի, շահի, Հայաստանի Հանրապետության եւ ասում եք SSS քայլերը, որոնք են այդ քայլերը։ Ինչ է մեզից սպասում։ Բոլոր, նայեք։ Ադրբեջանից գանք, ուզում եմ որ գանք Ադրբեջանից, հա, Ադրբեջանը հաղթել է պատերազմում, հա։ Իդեպ հաղթել է եւ այդ հաղթանակի գիտակցումը իրան շատ ավելի է զորացրել։ Բայց երբ որ դիմացը ունեցել է թույլ օպոնենտ,
դիմադրողականությունից զրկված ոտքից գլուխ, ինքը սկսել է արդեն աշխատացնել այդ ֆակտորը։ Տեսեք, չեմ գնում են կոնսպիրոլոգիաների մեջ, որ ասեմ նախապես պայմանավորվել էին, էս էին արել են։ Թեպետ դա բացարձակ չի կարելի բացառել, էլի։ Բացարձակապես ես չեմ էլ բացառում, որովհետև ես միշտ եմ ասել, որ նույն պատերազմը 44 օր է։ Այո, ծրագրված, որովհետև կա քայլերի հաջորդականություն, կան հսկայական քանակի ու խորության հարցեր, որոնք ցայսօր էլ պատասխան չունեն։ Դա պիտի արվեր, որ թուլանար հայ որոնք ցայսօր էլ պատասխան չունեն, հասկանու՞մ եք, այստեղից էլ գալիս է այդ լարվածությունը, որը անընդհատ եւ շատ երկար կպահպանվի, միջև այդ նույն հարցերը իրենց լոջիկ կամ տրամաբանական պատասխանը չունենան, հա։ Բնական է, ախորժակը բացվում է ուտելու ժամանակ։ Սա կերել է, ախորժակը բացվել է, տեսել է դիմացինը էլի է բերում իրան ուտելիք տալիս, ավելի համեղ, այն ինչ որ ինքը երազել է, հետ էլ է սկսում մարսել, հետո գալիս է մի պա, տեսնում է ուտելիքը ոնց որ թե քչանում է, ասում է, բայց ես ուզում եմ, որ մի հատ ուտելիք ունես, որը երևի թե դու էլ չգիտես, որ քո ուտելիքն է, բայց այդ ուտելիքը իմ սրտի ուտելիքն է, այդ դրանից եմ ուզում անպայման, սիրտս հիմա դա է ուզում, ես շատ նորմալ ժողովրդական լեզվով ուզում եմ բացատրել, դա էլ է ստանում, ինչու, որովհետև այստեղ շատ հստակ պայմանը դա է, կշարունակես մնալ իշխանության, դու պիտի վճարես, դա գին ունի, հիմա գներ առաջարկում են տարբեր մայրաքաղաքներ, ով ինչքան կտա, հասկանում եք, որտեղ միջազգային հարաբերությունները ինքնին նաև իր մեջ այդ էլեմենտն է, այդ առուծախի էլեմենտն է, նույն բանակցություն կոչվածը ինքը առուծախն է, ինչքան դու կարողանաս քիչ տալ, իսկան շատ ստանալ, ինչքան կհաջողես այդ շատ ստանալուց, դու կարող ես քիչ ստանաս, բայց ավելի հաջողես, քան դիմացինը շատ ստանալուց, որտեվ իրա վատնելու գործակիցը կարող է շատ ավելի բարձր լինի, այդ շատ ստացածի մեջ որակ կարող է չլինի, իսկ դու կարող ես քչի մեջ որակ ունենաս, սա էլ կոչվում է խելացի դիվանագիտություն, եթե դու կարողանում ես այդ որակը ստանալ, քիչ վերցնելու, բայց որակավորը վերցնելու, ազդեցիկը վերցնելու, հաղթաթղթայինը վերցնելու, որ դու վաղը կարողանաս դա օգտագործես նաև քո հակառակորդների դեմ, սա շատ կարևոր խնդիր է, հաջորդը, հիմա այստեղ սինխրոնիզացիա կա բնականաբար Թուրքիա-Ադրբեջան, բայց տարիների ընթացքում Ադրբեջանը մշտապես փորձել է իր անհատական, այսպես այդ Ալիևյան բանը կա, էլի արդեն այդ ոտքերը Էրիկ չի վաղուց գետնից պոկված է եւ չի էլ նստելու էլ այլևս գետնի վրա, միջև մեկը շատ կոշտ ականջից չբռնի ու չնստացնի գետնին։ Դեռ ինքը տենց սավառնում է օդի մեջ, այդ գեր հաջողությունը, հա, պատկերացրեք, մարդը իր հորը հաղթել է։ Սովորաբար որդիները միշտ ձգտում են հայրերին, հայրերի անցած ճանապարհի հաջողությունների, հաղթանակների, ինչ որ մի մասը ապահովել, ինքը իր հորից անցել է, այն ինչ որ չի արել իր հայրը, ինքը դա կարողացել է անի։ Արցախը ստացավ, հիմա ուր է հասնում։ Ինքը Արցախը ստացավ, ինքը հիմա Սյունիքը միանշանակ փորձելու է ամեն ինչ անի, սպասելու է միջև իսկ, որքան էլ որ խոսվի այս տրիպի մասին եւ այլն, աշխարհը շատ արագ է փոփոխվում, որ մեկը չի կարող ասի վաղ առավոտյան կամ հաջորդ շաբաթասկզբին մենք ինչ ենք ունենալ։ Իրանք բացասում են իրենց զարգացումի միջանցքները, իրենց անթուրանական ծրագիրներ, իրենք ասում են։ Իհարկե, դա 100 տարվա չէ, 1000 տարվա ծրագիր է, որը մշտապես իրենք չեն թաքցրել երբեք։ Ամեն պատե, անպատե առիթով դրա մասին խոսվել է։ Իսկ այստեղ մարդիկ ուրախանում են, կա սինխրոնիզացիա նույն Թուրքիայի եւ Ադրբեջանի միջեւ, բայց կան նաեւ քայլեր, այսպես միգուցե չերևացող շատ շատերի համար, օրինակ նույն թուրքերի դուրը կարող է չգա Ադրբեջանի այդ շատ այդ փորձը ընդգծված անհատական առանձին առանց թուրքական այսպես վերահսկողության ինչ-որ բաներ իրենց ներքին խնդիրն է, բայց գլոբալ առումով մեր համար երկուսն էլ սա շատ կարևոր խնդիր է, ինչու՞, որովհետև Թուրքիան մշտապես օգնել է Ադրբեջանին եւ Թուրքիան առանձին track կամ առանձին այսպես ճանապարհ չի տարել Հայաստան։ Մենք ինչ էինք ասում ժամանակին։
ասում են կապ չունի, կա Արցախյան հիմնահարց, անկախ այդ հիմնահարցը մենք առանձին թրեքով խոսում ենք Ադրբեջանից, բայց անկախ դրանից եկեք նստենք խոսենք եւ հարաբերություններ հաստատենք, սա կոչվում էր առանց նախապայմանների։ Ինչի՞ չընդունեցին։ Հիմա նախապայմանների լեզուն, բառարանը, էնցիկլոպեդիաները եւ այլն ամբողջ գտնվում է Անկարայում եւ Բաքվում։ Կանենք սա, կանենք սա։ Այո։ Եվ Նիկոլի քաղաքականությունը այլևս շատ վաղուց եւ այն բանը չի, եկեք մի փոքր իջեցնենք նշաձողը։ Այդ ղալաթը չի էլի, կներեք արտահայտությանս, ղալաթ թուրքական բառ չի, արաբական բառ է, որը նշանակում է սխալ։ Այդ սխալը չի, այդ փուճուր նշաձողներ, ինչի ներողություն եմ խնդրում, նախկին նախագահները առաջինը կլինի, երկրորդը կլինի, երրորդը կլինի, իրանք չէին հասկանում այդ փոքր նշաձողը ինչ է նշանակում։ Իհարկե հասկանում են, դրա համար այդ նշաձողը չէր իջեցվում։ Պարզ պատճառով, որովհետև քո ռազմավարական հնարավորությունները շատ ավելի շատ էին, դու աշխարհաքաղաքական գործոն էիր, որքան էլ որ փորձեն ասեն, դե ինչ է, ռուսների տակ դուք բան եք, ռուսները ոնց ուզեին այդպես կլիներ, ներողություն եմ խնդրում, այստեղ կատեգորիկ համաձայն չեմ, որովհետև օրվա իշխանությունը տարբեր ձևերով եւ տարբեր մոտեցումներով վարել են քաղաքականություններ եւ վարել են դիվանագիտություն, որոնք այո ունեցել են դիվիդենտական լրջագույն արդյունքներ եւ բավականին դրական երկ նաեւ տնտեսական իմաստով, հասկանում եք, բայց երբ որ դու քո էությունը քեզ այլևս զիջում ես, ասում ես ես ձերն եմ, ինձ օգտագործեք, այդ հայտնի կարգախոսը Երևանյան քաղաքագլխի, հա, այդ խայտարակությունը, որ հիմա ունենք, ասեք անենք։ Դուք մենակ ասեք մենք կանենք ու ինքը անում է շարունակաբար եւ անելու է, որովհետեւ սա է միակ երաշխիքը այլևս իր Հայաստանի կներեք ընդամենը 2 օր առաջ Իշխան Սաղաթելյանը խորհրդարանի ամբիոնից շատ հստակ հարց տվեց Ռուբինյանին. Տիգրանաշենը զիջում եք, գիտեք մենք չստացանք ոչ, ինչպես կպատասխաներ ամեն նորմալ հայ։ Բայց դուք չեք էլ ստանալու։ Ստացանք էլ այո, բայց գիտեք ոնց պատասխանեց, ասեց օպտիմալացման ընթացքի մասին խոսեց։ Այսինքն սա ինչ է։ Այսինքն այս մարդիկ զիջում են, զիջել են։ Քո հողը այլևս սակարկման առարկա չի։ Դրված է խնդիր, լուծված է հարցը։ Տավուշը ձեզ պարզ, քաջ օրինակ։ Ինչու է Բագրատ Սրբազանը հիմա կալանքի տակ։ Ինչու է Բագրատ Սրբազանի եւ 18 արդարների, 17 արդարների վրա կարված այդ ահաբեկչական պատմությունը եւ գործը։ Որովհետեւ հանդգնեցին դեմ լինել, հա, այդ ընդհանուր ծրագրին։ Հանդգնեցին ոչ միայն դեմ լինել, այլ նաեւ կարողացան իսկապես եզակի գեներացում ապահովել այս ժողովրդի, տասնյակով ոչ ոք չմոռանա դրա մասին, այդ տասնյակ հազարավոր մարդիկ, որ լծվել էին փողոցները, իրենք գիտեին ինչի համար էին լծվել։ Այո, սա վախ է։ Սա փողոցի նկատմամբ վախ է։ Ոչ ոք Նիկոլից բացի լավ չգիտի, խորքով չգիտի, թե փողոցը ինչ է նշանակում։ Դրա համար այս բոլոր քայլերը, ինչ որ արվում են, սա փողոցը նեյտրալիզացնելու, փողոցը մաքուր պահելու, մարդաշատ չպահելու, ընդհանրապես փողոց հասկացությունը հանելու, որովհետև այդ փողոցի տարերքը ով գոնե Նիկոլը հրաշալի գիտի։ Պամելքյան, ինքը այդ փողոցով է եկել իշխանության։ Ասում են դուք եք մոգոնում 300,000 ադրբեջանցիներ գալու հարցը։ Այդպիսի հարց ասում են չի հնչում Ադրբեջանի կողմից։ Դուք օրինակ մասնավորաբար հենց ասում են ուժեղ Հայաստանին են ուղղում, ասում են ուժեղ Հայաստանը ամբողջ քարոզարշավի ժամանակ մարդկանց ստրեսի մատնեց 300,000 ադրբեջանցիների գալու մասին, այսպես նաև ռոլիկներ էին պատտվում եւ այլն։ Մոռանում են թե ինչ մեծ ստրեսի մատնեց։ Ավելի մեծ ստրեսի դուք եք մատնել, որ ասել եք պատերազմ, ապրեք, բայց ես հիմա ուզում հետեւյալ հարցը տալ։ Այդ 300,000 ադրբեջանցիների գալու եւ այդ մտավախության այդ ամբողջ բանը որտեղից է ծնվել։ Արդյոք հենց ոչ հենց Ադրբեջանից եւ հենց Ալիևի հայտարարությունները չեն։ Ես կխնդրեմ սա ասեք, որովհետեւ հիմա իրենք փոխել են ուզում, մանիպուլացնում են հստակ, որ այդպեսի բան չկա։ Ուզում են թաքցնել, ոչինչ չեն խոսում արևմտյան Ադրբեջան կոչված այդ խայտարակ ծրագրից։ Բացարձակ այսօր խորհրդարանում որևէ ԿՊ-ական, ասենք որպես հայ մարդ չի վեր կենում ահազանգ հնչեցնի, որ ասի, գիտեք ժողովուրդ, այսպեսի բան կա, միահամուռ կերպով դրա դեմն առնենք։ Երբ որ խոսում են Մարիա Կարապետյանները միանգամից այսպես ծիծաղելով ասում են, այդպեսի բան չկա, կամ Բաքու մեկնած
այդ փորձագետ կոչվածները գալիս մեզ համոզում են, բարձ են դնում, փափուկ բարձ հայ ժողովրդի գլխի տակ, թե չկա նման բան։ Նրանք ինչ փորձագետ։ Լավ, հիմա հասկանալի է, ովքեր են իր ազգի դեմ։ Մենք լավ գիտենք ովքեր են այդ մարդիկ, իրենց կենսագրությունը հրաշալի գիտենք, Ամերիկյան իրենց գրանտային այդ բոլոր ծրագրերում եղած մարդիկ են եւ հիմա Փաշինյանի ծրագիրն են իրականացնում։ Բայց այդ 300,000-ը որտեղից եկավ։ Ժողովուրդը ուզում է դա հասկանալ։ Հաստատ Հայաստանից չի եկել, առավել եւս ուժեղ Հայաստանից չի եկել, ոչ էլ Հայաստան դաշինքից է եկել, ոչ էլ Բարգավաճ Հայաստանից է եկել, կամ բոլոր նորմալ ընդդիմադիր ճամբարներից։ Այդ հարցերը շատ վաղուց անընդհատ բարձրացվել, խոսվել են եւ տարիների ընթացքում իրենք նախկին իշխանությունների ժամանակ անընդհատ խոսվում էր օրինակ ոչ թե Արևմտյան Ադրբեջանի, այլ ադրբեջանական համայնքի հարցը, հա, Արցախի ադրբեջանական հասարակական կազմակերպություն կար, որը ֆինանսավորում էր պետության կողմից, հա, հենց ադմինիստրացիայի կողմից, ուղղակի գտնվում էր Ալիևյան խորը վերահսկողության տակ եւ բոլոր հնարավոր ինստրուկցիաները ստանում էր այնտեղից։ Սրանք սկսեցին կամաց ընդլայնվել եւ դուրս գալ Ադրբեջանի սահմաններից դեպի այսպես կոչված նոր ադրբեջանական Արցախի կլանումից հետո հիմնականում ակտիվացավ։ Արցախի կլանումից հետո ինքը արդեն այդ տարիների ընթացքում կոպիտ ասած այդ ֆայլերը այնքան էին լցվել, այնքան ինստիտուցիոնալ պատրաստվածություն էր եղել, որ ճիշտ եղած ժամանակ թիրախային խփելու համար սա փորձեն օգտագործել։ Բայց Ամերիկան ես չեմ լսել, որ նախկին իշխանությունների ժամանակ ներողություն խոսվեր այդ մասին, ասենք Արևմտյան Ադրբեջան նոր լսեցինք։ Պատերազմից հետո ենք լսել, երբ որ Ալիևը խոսեց։ Երբևէ լսել եք, որ Ալիևը տենց բան ասել։ Չէին կարող ասել, բայց աշխատանք տարվել է։ Միանշանակ։ Իրենց մոտ թագուն ներքին, հա, դաշտում այսպես, հա։ Առիթից առիթ նաև խոսվում է փաստականների մասին եւ այլի մասին։ Գիտեք այդ վտանգը։ Արևմտյան Ադրբեջան թող փորձեին մի հատ Բաքվից ասեին, անմիջապես արձագանքը չէր ուշանա վարքյան։ Անմիջապես Երևանը շատ կոշտ եւ շատ կոպիտ ձևով կարձագանքեր դրան։ Չէր ասվի տենց բան։ Հետո եկեք չմոռանանք, որ այդ ժամանակ գնում էր բանակցային շատ խորը գործընթաց։ Բանակցային գործընթացի ժամանակ, Միսկի խմբի մասին է խոսքը, երանախագահության մասին է խոսքը։ Եվ սովորաբար կա այսպես չգրված օրենք, եթե կա բանակցություններ եւ բանակցությունները կանգնած չեն, մաքսիմալ փորձ անել այդ ռետորաբանությունը ավելի իջացնել։ Բնական էր Ադրբեջանը պարտվող կողմ է, կորցրել էր շատ մեծ եւ բնական էր որ անընդհատ այդ ղժղժոցը, այդ ճղճղոցը, այդ աղմուկը իրենց կողմից պիտի լիներ առանց խտրականություն դնելու, որ ֆորումում է ելույթ ունենում, ինչ միջազգային կազմակերպություն, ինչ վերնագիր է ընդհանրապես կրում այդ ֆորումը, անկախ ամեն ինչից այդ անընդհատ այդ կրկնվող այդ 20% օկուպացիա, 1 միլիոն փախստական Հայաստանը ագրեսորի անընդհատ դա կրկնվել է, նորից եմ կրկնում, բուն նյութը մարդիկ արդեն ծիծաղով էին վերաբերում, երբ որ ադրբեջանցի ներկայացուցիչները, ասենք խոսք էին վերցնում, արդեն բոլորը գիտեին սա ինչ պիտի խոսի, անկախ ամեն ինչից, բուն նյութին էլ չէր անդրադառնում, հասկանու՞մ, այդ կրկնված, ծամծմված անընդհատ, բայց եկեք ու տեսեք, որ այդ ամեն տարի, ամեն ամիս, ամեն օր, այդ ամեն ինչը անընդհատ կրկնելով իրենք բերեցին եւ դա սարքեցին ավելի, այո, իր գործն արեց ինստիտուցիոնալ հենքի, բայց մենք անտեսում ենք, էլի, հիշում եք, ես օրինակ այո, ես ընդունում եմ դա, մեր քաղաքական գործիչներն ասում են, այնքան են խոսում արևմտյան գործիչներին հոգնեցրել են, բայց նրանք խոսում են։ Ես ընդունում եմ, բայց ես ընդունում եմ դա, պետք էր ավելի կոշտ լինել, շատ ավելի կոշտ լինել եւ դա բան տենց հեգնանքով չվերաբերել, դե պարտվել ենք, դե թող խոսեն, իրենք որպես հաղթող մենք իսկապես շատ որպես հաղթող դուք էլ շատ պիտի խոսեք եւ դուք շատ ավելի լայն մեծ ձևով ձեր բաժինը այն ինչ մենք չենք արել, հիմա անում է Ալիևը։ Հիմա այս Սաֆարովյան օրենքի մասին ինչ կասեք, որն առաջարկում է ուժեղ Հայաստանը եւ երեք նաեւ Նարեկ Կարապետյանը վերհիշեցրեց, որ եթե ուզում ենք, որ վտանգ չլինի, հա, հակառակորդ թշնամական երկրից եւ այդ ժողովրդագրական պատկերը մեր չխեղվի եւ այլն, եկեք դնենք այդ օրենքը, որը հստակ սահմանում է, որ օրինակ Ադրբեջանը կա երկրներ, այդ օրինակ Ադրբեջանը, ադրբեջանցին իրավունք չունի Հայաստանում
գույք գնելու կամ 10 օրից ավել, հա, եթե ես չեմ սխալվում, այս սկզբունքը կա Հայաստանում լինելու, մնալու եւ այլն։ Այսինքն այդ օրենքը երկնքից իջած օրենք է, թե որքան գիտեմ, կան նաեւ այլ երկրներում եւ դա մեր պետության ինքնապաշտպանական օրենքը կարող է Փաստ է, որ լինել։ ցանկացած օրենք իր մեջ պիտի ունենա նաեւ որոշակի կանխարգելիչ Հիմա դա գործողությունների հնարավոր կարող է մի փաթեթ։ այդպեսին լինել։ Կարծում եմ հնարավորություն կա, եթե ես ինքս բուն չեմ տեսել ինչպիսի կազմվածք ունի այդ օրենքը եւ ինչպես է դա մատուցվելու եւ ինչ ձևով, ես ավելի քան համոզված եմ, քանի կա ԿՊ-ի իշխանությունը, նմանատիպ օրենքներ եւ սա միակը չի լինելու։ Շատ կանխարգելիչ միջոցառումներ պետք է միանշանակ մերժվելու են։ Միանշանակ մերժվելու են, որովհետեւ պարզա չէ, որ ամեն ինչի տակ իրենք դնելու են, որ դուք պատերազմ եք ուզում, ամեն ինչի տակ իրենք դնելու են, որ սա ռևանշի պահ կա այստեղ, ամեն ինչի տակ իրենք դնելու են, որ մենք միայն խաղաղություն ենք, դուք ուզում եք քանդեք այս երկիրը, իսկ պետք եղած ժամանակ էլ շատ պարզ հայտարարում են, պետք եղած ժամանակ էլ ադրբեջանցիների հետ պայմանավորվելու են, որպեսզի սադրիչ գործողություններ լինեն, ասենք օրինակ սահմանին, որ մատները կոխեն ուրիշների աշկը ու ասեն, տեսակ, որ ասում ենք, այ դուք պատերազմ, այս բանը արեցիք, դրա համար էլ ադրբեջանցիք են։ Ադրբեջանը էլ ասենք մի հատ շարքային դեպուտատի մակարդակով հայտարարություն կանի, որ այ ձեր մոտ ցես մարդիկ են բնավորված, որոնք սադրում են եւ անպայման ուզում են որ պատերազմ։ Դե եթե պատերազմ եք ուզում, ուրեմն կունենաք պատերազմ։ Պարոն Մելիքյան, ես անդադ իմ խոսքում հաշեշտեցի, հիմա ուզում դրան նորից անդրադառնանք։ 2025 թվականին Փաշազադեն չէր նման օրինակ մի հայտարարություն արեց, ինչից անմիջապես հետո այդ արդեն 2018-ին սկսված հակաեկեղեցական արշավը մի նոր փաթեթավորում ստացավ։ Այդ Շվեյցարիայում վարապարի ունեցած ելույթներ։ Այո, այսինքն եկեղեցին խանգարում է խաղաղությանը, ձևակերպումը տվեց Ադրբեջանի մոլլան խանգարելու է խաղաղությանը, Վահագնը խանգարելու է խաղաղությանը։ Այո, մեր հաղորդումներ կարող են խանգարել։ Ով խանգարում է խաղաղությանը, ուրեմն բանդ ճաղերի ետևում, ունեզրկում, եթե փող ունի, եթե ունեցվածք ունի, նսեմացում, ստորացում, այն աստիճանի, որ հանգարց մտքից ծայրով չանցկացնես, որ դու կարող ես ընդդիմադիր կեցվածք ունենալ եւ հակաճառել իմ այս կամ այն խոսքին, սա է լինելու։ Այս ռեպրեսիա կոչվածը հենց դա, սա տարիների ընթացքում դա հիմա նորից եմ կրկնում։ Ցանկացած ընտրության ավարտ իր մեջ որոշակի պարփման մեխանիզմ պիտի պարունակի, հա, լիցքաթափման մեխանիզմ պիտի պարունակի, մի քիչ հանդարտեցման ինչ որ բան պիտի գա։ Հիմա մենք շատ ավելի վատ փուլ ենք թևակողում։ Էլ չասեմ, որ մի իշխանություն, որի քաղաքական ծրագրի մեջ հստակ ֆիքսված է եկեղեցու դեմ այդ արշավի շարունակական բնույթը եւ շատ ավելի լկտի պահվածքը եւ այո ձեր ասած այդ նույն արևմուտք կոչեցյալն էլ ծափերով ողջունում է այդ ամեն ինչը, բայց դա չի կարող երկար տևել, հասկանում եք։ Այ ինչ հիմքով եք ասում չի կարող։ Ամստերդամը թող այդ հարցը անընդհատ ուղի այդ լուր աշխարհ։ Ինքը շատ լավ նաեւ այդ ազգերի ներկայացուցիչ է, թող այնտեղ էլ փորձի այդ հարցը բարձրացա հայ հասարակությունը շատ լավ հասկանում է ինչի մասին է խոսքը։ Լավ, հիմա սրանք այդ դրոշակ սարքած, եթե այս խոսեք, եթե Արցախի անունատակ Արարատ լեռի անունատակ, եթե ամեն ինչ, ամեն ազգային հայ եկեղեցու, այսինքն իրենց ցինիկաբար իրենց իրավունք են վերապահում իմ կաթողիկոսին վիրավորել խորհրդարանի դահլիճում մի Արթուր Հովհաննիսյան անունով падգամավորը, եւ ես այսպես հիմա ասում եմ, ինքը գտնում է, որ այդ իրավունքը ինքը ունի, բայց ինքը իմ նման մտածող հազարավոր եւ ես չեմ սխալվի, եթե ասեմ աշխարհասփյուր մենք ժողովուրդ ենք, միլիոնավոր հայերի, հավատավոր հայերի իրավունքն է այս եթերով խոսելով նույն Արթուր Հովհաննիսյանը կամ մյուսները 10 տարի առաջ տենց խոսակցություն ունեին։ Չէ, դե հասկանում ենք։ Փաշազադեն ասելա խոսեք։ Այո, վերջացավ, շատ լավ գիտենք։ Իրանք էլ խնդիրը գիտեք որն է, որ ասենք նույն Արթուր Հովհաննիսյանը կաշվից դուրս է գալիս ամեն ինչ անի, որ մի հատ թիքայել այդ լավ խոսք եմ ինձ ասում, գիտակցել լավ մի հատ պատարել իրան հասնի, այդ չի հասնում այդ պատարը, ոչ մի այդ տղեն էլ ինչ ասես արեց, բայց միևնույնն է, գնաց էլի մնաց շարքային ավելի վատ իրավիճակում այդտեղ ու տենց էլ շարունակականն է, որովհետև կա մի հոգի, որը որոշում է բոլորի թելերը գտնվում են այդ մարդու ձեռքում։ Նիկոլ Փաշինյան 64-ը թելից զատ, ինքը ունի նաև 64000 ուրիշ թել եւ անձամբ ինքը զբաղվում է այդ թելերով։
Այստեղ է որ ինստիտուցիոնալ աշխատանքը կա, հասկանում եք, որին պետքա ոչ թե արձագանքել, ոչ թե սпасել հիմա սա ինչ կանի, այլ միշտ պետքա գտնվել մի քայլ առաջ։ Միշտ պետքա գտնվել ընդդիմության հիմնական առաքելությունը իմ պատկերացմամբ պիտի լինի դա, ընդդիմությունը ամեն ինչ պիտի անի, որ իշխանություններից գտնվի, լավ, մեկ քայլը մի քիչ շատ եք համարում, ուրեմն միշտ գտնվեք կես քայլ առաջ։ Միշտ Նիկոլին թողեք ձեր ետևում։ Այսինքն ընդդիմությունը այլևս ուզում է դա որովհետև ինքը լոնքով է գնում, լոնք ենք, չէ, ասում եք մի քիչ մեծ քայլերին, հա, ինքը այդպես է քայլում, ինքը մեկի տեղ երկու քայլ է անում։ Էս է խնդիրը, իսկ դուք անընդհատ մտածում եք, այդ քայլը ոնց արեց, ոտը թեք գցեց, քայլվածքը այն չէր, էս ինչ ձևի բովանդակության օրակարգ թելադրողը պիտի լինի ընդդիմությունը։ Միանշանակ երկրորդ դա կհաջողի։ Ես մեծ հույս ունեմ, որ այս ամեն ինչից հետո, այս տարիների ընթացքում, այս ամեն ինչը տեսնելուց, վերլուծելուց, վերջի վերջո կան մարդիկ, այդ մարդիկ պատրաստ են օգտակար լինել, աջակցեն գաղափարներով, նոր մտքերով, նոր գեներացումներով, մտքի գեներացումներով։ Արեք թող անեն այդ մարդիկ։ Այսինքն մենք պետք է հիմա ընդդիմությունը, որը մի հատվածը խորհրդարան ենք ուղարկել, տվել ենք մեր ձայները, մանդատները, ուղարկել ենք խորհրդարան աշխատելու։ Նա միայն խորհրդարանում աշխատողի վրա պիտի այսպես չնստենք ու նայենք, ասենք, տեսնենք լավ են աշխատում թե ոչ։ Մենք դրսում արտախորհրդարանական դաշտը պիտի վերակազմավորվի։ Այո, դուրսը շատ ավելի ակտիվ պիտի լինի, բացի նրանից, որ շատ ճիշտ նկատեցիք, այո, մենք մեր ձայնը տվել ենք, ձեզ պատվիրակել ենք, ուրեմն բարի եղեք, ինչ առաքելություն որ ստանձնել եք, այդ առաքելությունը ճիշտ ձևով տարեք։ Եվ կարծում եմ, որ այս պահիդրությամբ իրենք դրսի շունչը անընդհատ պիտի իր թիկունքում զգա ընդդիմությունը, որ չհանգստանա, երբեք չհանդարտվի, ընդհակառակը փոխի մոտեցումներն ու գործելավոճը, փոխի օրակարգը եւ դա անի շատ այսպես սուր ու կտրուկ ձևով, որպեսզի դու միշտ պիտի դիմացինիդ կամ հակառակորդիդ բերես հանկարծակի։ Կստացվի այդ ամեն ինչը ունի այդ ընդդիմությունը հեն, այո, ինձ թվում է ընդդիմության շարքերում կան բավականին ծանրակշիռ մարդիկ, որոնք ցանկության դեպքում ցանկությունը վստահ եմ կա, ես հավատում եմ այդ անկեղծությանը, բայց պիտի մի քիչ բան լինել։ Նախ ամենակարևորը երբեք չվախենալ։ Այդ անակնկալի բերելը շատ բան գաղափար է։ Դու պիտի մի այնպիսի պրոդուկտ կարողանաս ստեղծես, որ ուղղակի հանկարծակի բերես։ Մենք խոսքից առաջ կարծեմ խոսում էինք, թե ընթացս եղավ, որ ամեն ինչը այստեղ է, էլի, որ շատ պատրաստված պիտի նստես։ Եթե գնացել ես, եթե հանձն ես առել, այդ մենակ փողկապ վերնաշապիկ տաբատ կոստյում չի, հասկանում եք, կոստյում չի ինքը, այդ ֆուտլյարի չես նմանվելու։ Դու այնքան արագ պիտի հնարավոր բոլոր արձագանքները ունենաս։ Դու այնքան արագ պիտի հնարավոր տարբերակներ ունենաս շատ անակնկալ հարցակում գործելու, հարցակումը իհարկե չակերտավոր, հարցակվելու եւ հանկարծակի բերելու նույն իշխանությունը, որտեղ եկեք համաձայնվեք, այս տարիների ընթացքում այս մարդիկ եփվել են նաեւ։ Իրանք գիտեն նաև նույն ընդդիմության թույլ կողմերը որտեղ է։ Իրանք շատ լավ գիտեն որտեղ թիրախային պիտի խփեն։ Միտեղ որ թեթև հանդարտեցում է այսպես գնում, անպայման են Չախոյանը նմանը հայտնվում է եւ անպայման պիտի սերի պիտի միանշանակ։ Այդ սերը հանկարծ չխառնեք, որ մենք ձեր հետ ընկերացել ենք։ Սա պիտի առաջին ընդդիմությունը անի։ Չխաբվել բարեկրթություն ասված խոսքին ուրեմն։ Հասկանում եք, որ մի քիչ կարճ ժամանակ բարեկիրթ լինելը եւ բարեկիրթ պահվածքը դա մի քիչ տարբեր բաներ են, հա, դու կարող ես քո խոսքով այնքան թիրախային խփես, որ լրիվ կարա տեղավորվի բարեկրթության սահմաններում։ Իհարկե։ Բայց դու կարող ես էմոցիայի տակ ուղակի պայթես եւ սայթակում անես։ Ցանկացած սայթակումը վերցնելու են ամիսներով ուղակի ճակատիտ են հարվածել։ Տարիներով իրենք աշխատեցնում են այդպես։ Դրա համար ոչ թե պիտի լինել զգույշ, այլ պիտի լինել շատ ավելի պատրաստված։ Դրա համար ոչ թե պիտի լինել բան այսպես բանկեցվածքով, գիտեք, ոչ մի բան չասող։ Ընդհակառակը պիտի լինել ագրեսիվ, լավ իմաստով, բառիս լավ իմաստով, ագրեսիվ, նախահարցակ, իսկ նախահարցակությունը այդ բանն է, էլի, ռեակտիվ խնդիր պիտի հետապնդես նաև, հասկանում ես։ Հիմա
Այս մի քանի օրվա աշխատանքը ինչ է դա, բավական թեժ է բացարձակ չի անցնում։ բավարարում ինձ որպես շարքային ընտրող։ Ինչ պիտի աներ ընդդիմությունը։ Ես չեմ կարող ես տեսեք մի քիչ խորհուրդները կարմիր գծեր չունեցող մարդկանց հետ գործ ունեն։ Մեր ժողովրդի նաև խնդիրը նաև այնա մեկը, որ խորհուրդ տվողները շատ են։ Այս շատ կարող է այդ խորհուրդների մեջ կան լավ խորհուրդներ, բայց երբ որ այդ խորհուրդ տվողները արդեն դառնում են գործից 100 կիլոմետր հեռու մարդիկ, ուշեղում են, երբ որ թեմայով խոսում են մարդիկ, որոնք ընդհանրապես չեն տիրապետում այդ թեմային, մասնագիտական առումով կլինի, փորձի առումով կլինի եւ այլն, կապ չունի, բայց այս ժամանակ սկսում է բանը, աջափ սանդալը։ Ես կարծում եմ, որ պիտի ընդդիմությունը եւ Հայաստան դաշինքը եւ Ուժեղ Հայաստանը շատ համադրված աշխատանք տանեն։ Ես կարծում եմ, որ իրենք պարբերաբար եւ դա պարտադիր չի, որ բոլորը իմանան դրա մասին, պարբերաբար պիտի իրենց մարտավարական քայլերը քննարկեն։ Որովհետեւ վերջի վերջո մենք հրաշալի գոնե գիտենք, որ ով, բայց Հայաստան դաշինքն էլ, Ուժեղ Հայաստան դաշինքն էլ հաստատ վերջնարդյունքը հետապնդում են եւ բոլորս գիտենք, օր առաջ այս իշխանություններից ազատվելն է։ Ես հավատում եմ այդ անկեղծությանը։ Ուրիշ խնդիր, որ հնարավոր է որդեգրեն տարբեր մարտավարական մոտեցումներ, որը ընդհանուր գործին կարող է եւ չօգնի։ Այստեղ շատ կարեւոր է ինչպիսի դիալոգ կա ոչ ներազգային ժողովյան, այլ պատերից դուրս։ Ի նկատի ունեմ նույն Ուժեղ Հայաստան, Հայաստան դաշինքի համակիրների կամ ընդդիմադիր անկեղծ զանգվածի եւ հենց իրենց միջև։ Արդյոք իրենք պատրաստ են գնալ այդ դիալոգին, լավ իմաստով դիալոգ, ոչ թե որ կռվել են իրար հետ ու մենակ երկխոսությունն է օգնելու, այդ դիալոգը միայն օգնելու է բոլորին, հա։ Շատ եմ ասել սրա մասին, մեկ անգամ էլ կրկնվեմ, այդ ամբիցիաներից պետք է ձերբազատվել։ Ով ունի շատ երկար ճանապարհ, զորավոր ճանապարհ, մեծ պատմություն կյանքի եւ այլն, լավ է։ Բոլորս հարգել ենք, ծափահարել ենք, ուրախ ենք, որ այդպես մարդկանց ենք ճանաչում։ Բայց դա որևիցե ձևով չի նսեմացնում այն մարդկանց կարգավիճակը, դիրքը, խորհուրդը, խոսքը, ովքեր այսպես թե այնպես չեն հայտնվել այդ պատերից ներս, բարեբախտաբար կամ դժբախտաբար չեն հայտնվել, հա, եւ այստեղ չպետք է ընկճվի այդ մասը։ Այդ մասը շատ ավելի ակտիվ պիտի լինի, քան ներազգային ժողովյան նույն ընդդիմադիր։ Այսինքն դուք առաջարկում եք կամ կարծում եք իրավիճակից երբ մեծ համախմբում խորհրդարանական, արտախորհրդարանական եւ քաղաքական ուժերի եւ պրոֆեսիոնալների եւ ի վերջո հայ ժողովրդի։ Շատ մարդիկ կան չեն ուզում որևէ կուսակցության մեջ լինել, բայց պատրաստ են իրենց խելքը, իրենց միտքը, իրենց փորձը, իրենց անցած ճանապարհը ծառայեցնել ընդհանուր նպատակներին։ Ընդհանուր նպատակը մեկ է, կա մեկ գերնպատակ։ Սա պիտի այդ սեղանը, որ կա, որի շուրջ պիտի հավաքվեն եւ որոշեն մարտավարությունը կամ ռազմավարությունը։ Այդ սեղանի շուրջ մեկ հարց պետք է լինի գերակա, մնացածը կարող են լինել ենթահարցեր։ Գերակա, գերնպատակ հարցը դա այս իշխանությունից ազատվելն է օր առաջ։ Ասվում է մի քանի տարի, բայց ասելը պիտի վերացել գործողությունները։ Եթե չեք կարողացել, ուրեմն մի բան ինչ-որ սխալ է, եւ սխալը ձեր մեջ պետք է փոխել։ Երբ երկիրը լրջագույն, արդեն, չգիտեմ, գուցե մենք արդեն կորցրել ենք պետականություն ու Չէ, ես չեմ ընդունում դա որևէ, չէ, բացարձակ։ Որտեղ մարդիկ կան, որոնք ասում են այլևս Հայաստանը իրապես պետականությունից զուրկ է։ Ով որ այդպիսի բան անում, գալաթ անում, նորից երկրորդ անգամ օրինակ Ադրբեջանի արտգործնախարարը ասենց հիացմունքով ասում է այս տետատետ համագործակցությունը կամ բանակցությունները շատ արդյունավետ են, այսինքն դա նշանակում է իրանք արդեն այդ ձեր ասած մեծ թիքան էլի նորից ստացել են ու շատ գոհունակությամբ խոսում են եւ ստանալու լիքը բաներ ունեն։ Հա, այսինքն Հայաստանը պրծնի պիտի նոր մենք համախմբվենք։ Հա, ինքը պիտի չեզոքացնի քո գործոնը, վերջնական, որ դու
առաջիկա այսպես 100 տարիների ընթացքում անկարող լինես նույնիսկ որպես մտքովդ չանցնի, պետականություն սա է, դե հա։ հիմա եթե այդ կա, դա նշանակում է դրված է մեր պետականության, եթե չասենք ոչնչացրել են արդեն, բայց ոչնչացման ուղղությամբ բավական Այո, լուրջ կդնում ա աշխատանք է արվում։ լուրջ Եթե հարվածում են ին դեմոնտաժման, եկեղեցուն, Հայաստանի դեմոնտաժման աշխատանքը արդեն քանի տարի է իր ընթացքի մեջ։ այո, եւ դրա հետ միաժամանակ Մի դեպք քիչ չեն բանը, խոսում, հիմքերն է պինդուակի հա չի ստացվում։ բայց արդյոք այդպես է։ Պնդաճակատ շատ ունենք, որ Հա, պայքարող տեսակ ունենք, բայց անհատներով միայն չի կարող Ոչինչ, լինել, սա պիտի ոչինչ, համախմբում լինի։ Ես ոչինչ։ ուզում եմ հետեւյալ հարցը տալ անհատները թող Ամերիկյան։ пассив չլինեն, հաստատ այդ համախմբումը կլինի, բայց Ամերիկյան անհատները թող հնարավոր է չհուսահատվեն եւ արդյոք, չհաստափվեն որ երբեք։ այդ համախմբումը տեղի ունենա ազգային ամենակարևոր գործոնի մեր ինքնության հիմնակարի դեմ ուղված այս պայքարի հետևանքը կամ արդյունքը լինի հենց այդ համախմբումը։ Խոսքս վերաբերում է մեր եկեղեցու Այո, դեմ հնարավոր է։ դուրս են եկել եւ հնարավոր է արդյոք այստեղ մենք տեսնենք այդ ազգային Այո, համախմբումը։ հնարավոր է, եղավ չէ, Բագրատ Սրբազանը արեց, չէ։ Արեց, բայց Տեսել եք դուք ձեր Հա, աշխարհը բայց- մասնակից եք։ Այդ բայց այստեղ էլ նորից բայցը հիասթափության մի բան այդ եկավ, բայցը չէ։ թողենք շատ այդ բայցերի վրա կարելի է գրքեր գրել։ Մենք հիմա Ինչու այդ եղավ այդպես։ բայցի, հա, ինչու եղավ այդպես։ Շատ գրքեր կարելի է գրել, բայց եղավ, չէ։ Դե դա եմ ասում, Ինչի ոնց եղավ, անենք, որ չլինի դա։ որովհետև այդ հավատի շուրջ, ինքնության շուրջ համախմբումը ստացվեց։ Հա, ստացվեց, բայց արդյունքը ամբողջական վերջնարդյունքը չունեցանք, ինչը մարդկանց ցավում են, բայց հաստատեցրել է, ուրեմն չէ։ ինչ որ մի բան սխալ է Դե գնացել, իհարկե, ուրեմն ճանապարհը սխալ է Բագրատ ընտրված Սրբազանն էլ է անկեղծ ասում է, ընդունել է, որ ես այո, որ մենք արվել իր շատ ենք սխալը այդ հարցով նկատել։ զրուցել իր հետ, մենք շատ լավ ես գիտեմ այդ ամեն ինչը։ Իհարկե, բայց եթե չընդունես, չես կարող պայքարը Իհարկե, շարունակել։ Հիմա պիտի ընդունես, որ դու սխալ ես անում, այստեղ մենք ունենք խնդիր։ Ինձ թվում է, Երեք հայտարարեց- արդյոք մեր ընդդիմությունը Այո, դիտխոսայինի մասին է խոսքը գնում, ընդունում է, որ այդ սխալները կան։ Որտեվ շատերին թվում է, որ ամեն ինչ պիտի վարդագույն ներկայացվի, իրենք էլ տենց հանգիստ չէ, ես կան։ կարծում եմ այդպես չէ, այս պահին ընդդիմությունն էլ է Եվ իրենք տիկնայք, են ասում։ մի հատ նայեք կողքից եւ փորձեք ինքներդ ձեզ վերլուծել։ Ես կարծում եմ, որ նաև հենց հիմա ընդդիմությունը ինքն էլ քանից պատգամավորներից լսել եմ օրինակ Հայաստան խմբակցության, որ ասում են, այո, մենք չենք հասել մեր վերջնարդյունքին եւ մենք ունեցել ենք մեր սխալները, բազմաթիվ անգամ վերլուծել ենք, բայց հիմա պիտի անընդհատ այդ չկրկնենք, պիտի առաջ գնանք եւ պիտի կայանա այդ համախմբումը։ Ճիշտ եք ասում, ամբիցիաները մի կողմ թողնել, ինչի մասին արդեն վերջի տարիներին խենթացանք ասելով, որ դա պիտի լինի։ 5 տարի նոր եթերաշրջանով էլի սերիալներ ենք դիտել, ուրիշ ձև չկա։ Կորցնելով Հայաստանը։ Միանշանակ կորցնելով Հայաստանը կարող է 5 տարվա մեջ չի, ավելի շուտ կարող է լինի։ Ես շնորհակալ եմ հետաքրքիր վերլուծության համար, պարոն Մելիքյան, իդեպ ասեմ, որ այսօր մեր հաղորդումը եթեր կգնա երեկոյան ժամի, երբ արդեն ավարտված կլինի խայտարակ դատական գործընթացը, որի առաջ կանգնած ենք, այսպես այդ ամոթալի դատական գործընթացը, որտեղ փաստորեն Մեղադրյալի աթոռին մեր կաթողիկոսն է եւ շատ ուրախալի է, որ երկու քաղաքական ընդդիմադիր ուժերը հայտարարեցին, որ իրենք պետք է լինեն ոչ թե խորհրդարանում, այլ պետք է լինեն Բարգավաճ Հայաստանը եւս, նույնպես այո, հայտարարել է եւ շատ ընդդիմադիր կեցված ունեցել մեր քաղաքացիները։ Եվ այ դրա համար եմ նաեւ ի ուրախություն պիտի ասեմ, որ ես նկատում եմ այդ համախմբումը հենց մեր եկեղեցու շուրջ։ Շնորհակալ եմ, որ դուք եւս տվեցիք որպես մասնագետ այդ հնարավորությունը, որ կա, ձեր խոսքը շնորհակալություն։ Ինչեսնելու համար վերհիշեցնեմ իմ հեռուստադիտողներին, որ այսօր մենք ի տաղավարում ես հյուրընկալել էի արտակարգ եւ լիազոր դեսպան դիվանագետների համահայկական խորհրդի համահիմնադիր Վահագն Մելիքյանին։ Լավ եղեք, հուսով եմ, այո, այդ մեր ազգային համախմբումը տեղի է ունենալու ի նպաստ ի շահ մեր պետության եւ ազգի հարատևման։ Կհանդիպենք։